Մատաղներն ձեզ Անահիտ Կիրակոսյանը Սերգեյ Դանելյանը բարի լույս ձեզ Բարև ձեզ մեր շատ սիրելի հեռուստատեսողներ տոն է այսօր խնդություն մարտի 27-ն է օրը 3 շաբթի եւ թատրոնի միջազգային օրն է այո այն 1961 թվականից է նշվում որպես թատրոնի համաշխարհային օր տոնի նպատակը ազգերի միջև խաղաղության եւ բարեկամության ամրապնդման աշխարհի բոլոր թատերական գործիչների համագործակցությանը նպաստելն է Երևանից մերոնք նշում են ասեմ թե շատերը ստացան պատվոգրեր քաղաքապետի կողմից արքայազորու մի լավ քեֆ արեցին մի խոսքով շնորհավորում ենք բոլոր այն մարդկանց ովքեր առնչվում են թատրոնի հետ եւ ինչու ոչ հանդիսատեսին որը առանց որի չի կարող թատրոնը գոյություն ունենալ իհարկե ես շնորհավորում եմ բոլոր թատերասերներին եւ իմ կոլեգաներին գրացինք առաջ թատրոնի համաշխարհային օրը նշվում է գրեթե բոլոր երկրներում եւ ուղեկցվում բազմաթիվ թատերական փառատոններով բեմադրություններով ու պրեմիերաներով Սերգեյ ջան մեր մոտ էլ արտավաստ մրցանակաբաշխությունն ամիշտ լինում Մաղթենք հաջողություն բոլոր նոմինանտներին։ Խերվեցին, Կարտավազդի գլուխը էլի կը։ Մենք ամբողջ տարի խոսում ենք Կարտավազդից, եկավ ահա այդ օրը։ Գերեզգացի ձեր սեղանները, այո, կստանանք բազմաթիվ այդպես ասած նվերներ, աշխատավարձի բարձրացում կսպասի, հանդիսատեսի ավելացում կսպասի, մի խոսքով ամենայն ամենայն բարիք բոլոր թատրոնի գործիչներին։ Ասենք առաջ Անգոլայում մարտի 27-ին տոնում են հաղթանակի օրը։ Այստեղ նրանք հաղթանակի այգի ունեն։ 100% Հանայինը հաղթանակի այգի ինչա որ չունենան։ Բելգիայում ֆրանսախոսների օրն է, ֆրանկոֆոնիայի օրը։ Շատ ուրախ եմ բելգիացիների համար։ Բիրմայում այսօր բանակի օրն է, շնորհավորում ենք, իսկ Ռուսաստանում ներքին զորքերի օրը։ 1800 չի կարողացա շնորհավորեմ Ռուսաստանն այդ ուղությամբ։ 1845 թվականի մարտի 27-ին ծնվել է գերմանացի նշանավոր ֆիզիկոս, ռենտգենյան ճառագայթների հայտնագործող, ֆիզիկայի բնագավառում առաջին Նոբելյան մրցանակ ստացած Վիլհելմ Ռենտգենը, շնորհակալ ենք նրան հենց ռենտգենի ռենտգենի համար, այո։ Շատ կարևոր գյուտ էր, որը որ մեզ այսպես ասած։ Մեզ կարողացավ ներքին ցույց տալ, մեր ներքին զորքերը Երևանից։ Մեր ներքին ամենից ցույց տալ ռենգերով, այո։ 1855 թվականին այսօր ԱՄՆ-ում արտոնագրվեց կերոսինը։ Ահա կերոսինը, շատ ուրախ եմ։ 1920 թվականի մարտի 27-ին Նեմեսիս գործողության շրջանակներում հայ վրիժարու Արշավի Շիրակյանը Կոնստանդնուպոլսում գնդակահարեց Վահե Իսանին։ Եսայանին նա թուրքերի համար կազմել էր Կոնստանդնուպոլսի հայ մտավորականների ցուցակ, ովքեր սպանվեցին 1915 թվականին։ Վահե Իսահայանին, այսինքն հայեր, այո։ Այո, բոլոր հայ դավաճաններին մի օր մենք բոլորս կգլխատենք, կկախենք եւ կգնդակարենք։ Գա այդ օրը։ Ես կտեսնեմ, թե ոչ, բայց Անահիտ ջան, դու կամ քո հետ։ Բայց այսօր դեռ 3 շաբթի է։ 1928 թվականին նույն օրը Հոլանդիայում առաջին անգամ թողարկվեց ֆուտբոլային թեմայով փոստային նամականիշ։ Ահա, 68 թվականին ես դարձա 4 տարեկան։ Իսկ մարտի 27-ին ցավոք մահացել է առաջին տիեզերակնեց Յուրի Գագարինը։ Յուրի Գագարինը անհետ, բայց անհետ մահով մահացավ։ Այո, ասում են, ուղղակի մի փոքր գիլով ցած նստում է ռեկին բանի ինքնաթիռի, կարևոր է Գագարինը իրեն չեն կարող դա թույլ չտալ, գնում է գլուխը ուտում է։ Բարժեր Յուրա ջան, ապրում է իրենի։ 1990 թվականին այսօր Լոնդոնի Baker Street 221-ում բացվել է Շերլոք Հոմսի թանգարանը։ Իսկ ես ծնվեցի Վանաձորում, տեսնու՞մ։ Ահա, տեսար ի՞նչ լավ Անահիտ ջան։ 2011 թվականի մարտի 27-ին Ռուսաստանը վերջին անգամ անցել է ամառային ժամանակի, անցավ ու մնաց։ Անցավ ու մնաց ամառային ժամանակով։ 1970 թվականի մարտի 27-ին ծնվել է ամերիկացի երգչուհի դերասանուհի Մրայա Քերին, միշտ նոր տարուն լսում ենք նրա All I Want for Christmas։ Պետք է գնայեք։ Հետարքիրը որ անային դիդեր դա ես չգրի անային շատ շվագալություն է տարքին ինֆորմացիա ասենք երաշտություն կամ մրայա կամ նեմրա օրինակ չէ իմանալ մի բանկը լսենք անգլացիկ Ժևնապոլա ֆրանսական երգ լսեցինք ոչ Մրայա Քերի ոչ է Նեմրա Շատ լավ աչիկ է բայց գեղեցիկ տեսահոլովակ Էյֆելյանի կողքին էսպես իսա կողքին էլ վրեն էր ասա մի խոսքով շատ է տակիլ լուծումներով տեսահոլովակ նայեցինք իսկ մենք շրջենք աշխարհով լուրեր աշխարհից տեսանք ինչ բայց աշխարհի մեջ մենք էլ կանք այնպես որ դեռ մեզ են անդրադառնում Արատի Կոտայքի Լոռու Սյունիքի Վայոց ձորի Շիրակի մարզերում Շտով կմեկնարկի հարավ
հարավային միջանցք տուրիզմի զարգացման ծրագիրը։ Այն ուղղված է լինելու պատմամշակութային հոգևոր եւ ճարտարապետական հուշարձանների շրջակայքում զբոսաշրջային գոտիների եւ սպասարկման կառույցների ստեղծման ու եղածի զարգացմանը։ Մասնավորապես Գառնիում կբարեկարգվի Քարերի սիմֆոնիա բնական հուշարձանին հարող տարածքը, կվերակառուցվի դեպի հուշարձան տանող ճանապարհը, համաձայնի որ շատ լավ ծրագիր է։ Շատ լավ ծրագիր է, ամենայն դեպս կսպասենք, էլի։ Այս վերջերս մեր բոլոր լուրերը կլինի, կլինի մի օր կլինի։ Այ երբ որ մի օրը լինի, ես ուրախանամ, շատ ուրախանամ ու կսպ։ Ահա, այն որ ասում ենք է կլինի, վերջը եղավ։ Գյումրիում կբարեկարգվի Կումայրի պատմամշակութային արքելոցային գոտին, Սյունիքում Զորաց քարեր բնական հուշարձանին հարող տարածքում տուրիստական կենտրոնի կառուցում։ Եվ վերջապես կսարքվի հյուսիս հարավ ճանապարհը։ Դեպի Տաթև վանական համալիր տանող ճանապարհի վերակառուցում, իսկ Արարատում սպասում է Խոր վիրապ վանական համալիրին հարող տարածքում տուրիստական կենտրոնի ստեղծում։ Եվ վերջապես կդառնան 4 միլիոն։ Արտագաղթել կկանգնի, լավա, լավա, լավա։ Վանաձորում, Ծաղկաձորում, Սևանում եւ Ջերմուկում կսկսվի քաղաքային միջավայրի, զբոսաշրջային եւ հանգստյան վայրերի բարեկարգման ճանապարհների վերականգնման, պատմամշակութային կառույցների պահպանման եւ բարելավման գործ։ Դե ինչպես ասում են սիրելի հերոսադիտող, բոլոր լուրերը, որոնք որ ասվում են, դեռ հələ կլինի, հույս են ներշնչում մեզ մի փոքր, որ կլինի, որ մի օր վերջապես կլինի, այս մի սատկի գարուն կգա, թե վայ շաուլակում ենք մեր այսօրվա եթերը։ 2018 թվականին Գեղարքունիքում կմեկնարկի զբոսաշրջային ծրագիր, որը ենթադրում է 3.24 միլիարդ դրամի ներդրում եւ 117 նոր աշխատատեղի ստեղծում կրկին։ 324 միլիարդ, այդ ինչքան են փող ուտելու, լսե՞ք որ քան դա։ Ես շնորհավորում եմ մեր բոլոր պաշտոնյաներին, վերջապես փող ուտելու, այսպես հաս դաշտը ստեղծում էլի կարակ ուտեք, այո։ 2017 թվականին այդ մարզն ընդունել է 83000 օտարերկրացի հյուր, այս տարի միայն Կալավան համայնքում ակնկալվում է 5000-ից ավելի զբոսաշրջիկի այցելություն։ Լավ է, որ Գեղարքունիքի մարզը այդքան այցելու է գնացել, բայց վատ է, որ սելեկտիվ աբորտներով աշխարում նրանք առաջին մարզն են։ Ես կարծում եմ այդ հյուրերը գալիս են հենց այդ սելեկտիվ աբորտի, այսպես թեմայով գան նայեն։ Այդ ինչ մուտանտներ են այնտեղ ապրում, որ այդքան կարելի է սպանություն գործել։ Դե ինչի՞ս մենք հիշեցնենք, որ այսօր թատրոնի համաշխարհային օրն է, այդ առիթով որոշել ենք ստեղծագործական զբոսանք կատարել համաշխարհային թատրոններով, տեսնենք թե դրսում ինչ է, իսկ մեր թատրոններում ինչ է։ Ես քնեցի։ Շլացուցիչ ինտերիեր, ոսկեզօծ օթյակներ, անզուգական բեմեր, աշխարհի ամենաշքեղ ու ազդեցիկ թատրոնները որպես ճարտարապետական գլուխգործոցներ։ Աշխարհի ամենաշքեղ ու հիասքանչ թատրոններից մեկի հետքերը տանում են դեպի անզուգական Վենետիկ, La Fenice, թարգմանաբար Փյուննիկ։ 1792 թվականին կառուցված թատրոնը մի քանի անգամ հայտնվել է մեծ հրդեհի ճիրաններում եւ փլուզվել, սակայն ամեն անգամ մոխիրներից վեր է հառնել եւ կրկին հիացրել արվեստասեր հասարակությանը։ Ահա այստեղից էլ անունը՝ Փյունիկ։ La Fenice թատրոնը գործունեության առաջին իսկ շրջանից մեծ հեղինակություն է ձեռք բերել ամբողջ Եվրոպայում։ Վերդին նույնիսկ մի քանի օպերաներ է գրել հատուկ La Fenice թատրոնի համար։ 20-րդ դարասկզբից այստեղ արդեն բեմադրել են դասական բալետներ, օպերաներ եւ օպերետներ։ 1996 թվականին, երբ թատրոնում իրականացվում էին վերանորոգման աշխատանքներ, կասկածելի հանգամանքներում բռնկվում է վերջին մեծ հրդեհը, հիմնահատակ ավերելով թատրոնի շենքը։ Սպասվածից շատ ավելի արագ տարբեր բարեգործների և երկրի իշխանության կողմից ներդրվում են միլիոնավոր դոլարներ La Fenice-ն մոխիրներից կյանքի կոչելու համար։ Եվ արդեն 2003 թվականին թատրոնը կրկին բացեց իր դռները և կրկին իր հեղինակավոր տեղն ու դիրքը զբաղեցրեց աշխարհի փառահեղ օպերային թատրոնների կողքին։ Լավագույններից մեկը ԱՄՆ-ում, աշխարհի ամենաշքեղ թատրոններից մեկը Դեթրոյթում, Fox։
Քաղաքի կենտրոնական հատվածում տեղակայված թատերական շինությունը կառուցվել է 1928 թվականին։ 20-րդ դարի 20-ական թվականներին կինեմատոգրաֆիայի առաջամարտիկ Վիլյամ Ֆոքսը կինոթատրոններ էր կառուցում Fox Film Corporation ընկերության համար, որոնցից ամենաշքեղն ու ամենախոշորը դարձավ Դետրոյթ քաղաքի Fox կինոթատրոնը։ Վաղ շրջանում Fox կինոթատրոնը կիրառվում էր միայն ֆիլմերի ցուցադրության նպատակով։ Ավելի ուշ այստեղ սկսեցին բեմադրվել նաև ներկայացումներ։ 1988 թվականին թատրոնը կարծես երկրորդ կյանք ստացավ, ընդլայնվեց և բարելավվեց ոչ միայն թատրոնի շենքը, այլև առաջարկվող բազմաբնույթ ներկայացումների ցանկն ու բովանդակությունը։ Դետրոյթի հրաշալիքը համարվող Fox թատրոնը նախատեսված է առավելագույնը 5000 հանդիսատեսի համար։ Երբ անունն ամեն ինչ ասում է, Teatro alla Scala կամ պարզապես La Scala. Միլանի շունչն ու արվեստի ոգին, համաշխարհային հռչակ վայելող Միլանի օպերային թատրոնի շենքը կառուցվել է 1776-ից 1778 թվականներին ճարտարապետ Ջուզեպե Պիերմարինիի նախագծով։ Հենց այս վայրում նախկինում եղել է Սանտա Մարիա դելա Սկալա եկեղեցին, այստեղից էլ օպերային թատրոնի անունը։ Առաջին բեմադրությունը Անտոնիո Սալիերիի օպերան բեմադրվել է 1778 թվականին։ Հենց դա էլ մեծ հեղինակություն եւ համբավ է բերել La Scala օպերային թատրոնին։ Երկրորդ համաշխարհային պատերազմից ամբողջովին ավերված La Scala-ն արվեստասերների համար կրկին իր դռները բացում է 1946 թվականին։ Անթերի ակուստիկայով պայտաձև սրահում նստատեղերը դասավորված են ըստ օպտիկայի կանոնների, իսկ աթոռները շարժական են։ Այստեղ կարող է միաժամանակ տեղավորվել 2030 հանդիսատես։ 1913 թվականից La Scala-ին կից գործում է թատերական թանգարան ու գրադարան։ Գործում է թատրոնի պատմության թանգարան։ Ցուցադրությունները ներառում են էսքիզներ, տարազներ, հայտնի արտիստների բեմական զգեստներ, երաժշտական գործիքներ ու թատրոնի նախասրահում երբևէ օգտագործված սեղանի խաղեր։ Տեղափոխվենք Բրազիլիա, իսկ ավելի կոնկրետ Ամազոնաս նահանգ։ Մանուաս քաղաքի ճարտարապետական գլուխգործոցը Ամազոնյան անտառների ուղիղ կենտրոնում։ Ամազոն օպերային թատրոն կամ պարզապես Ամազոնաս։ Ամազոնաս թատրոնի բացումը կայացավ բացառիկ հանդիսավորությամբ։ Իր առաջին հանդիսատեսին թատրոնը հյուրընկալել է 1896 թվականին։ Այդ ժամանակ բարեկարգվող քաղաքն ուներ մոտ 60,000 բնակիչ, իսկ 2010 թվականի դրությամբ նրանց թիվը գերազանցում է 2 միլիոնը։ Ամազոնաս թատրոնը կարճ ժամանակում մեծ հռչակ ձեռք բերեց։ Այս ոգեշնչող պատերը հիշում են Դերենրիկո Կարուզոին, բալետի անկրկնելի արտիստուհի Աննա Պավլովային և այլ հայտնիների։ Մանուաս քաղաքի հռչակավոր թատրոնում է անցկացվում մեծ հայտնիություն վայելող ամենամյա Ամազոն օպերային փառատոնը։ Այստեղ է գործում նաև քաղաքի ֆիլհարմոնիկ նվագախումբը։ Եվ վերջում կանգ առնենք Սիրո քաղաք Փարիզում, այնտեղ ուր իր ողջ վերջանքով վերեխոյանում աշխարի 3 ամենավեհաշուկ թատրոնի շենքերից մեկը՝ Grand Opera-ն, պաշտոնապես երաժշտության և Պարի ազգային ակադեմիա։ Օպերային թատրոնը գործում է 1671 թվականից որպես երաժշտության թագավորական ակադեմիա։ Ֆրանսիական մեծ հեղափոխությունից հետո թատրոնն անվանափոխվել է մի քանի անգամ, իսկ ճարտարապետական հուշարձան համարվող այս կառույցը Շարլ Գարնիեի նախագծով կյանքի է կոչվել 15 տարվա ընթացքում՝ 1860-ից 1875 թվականներին, և հայտնի դարձել նաև Օպերա Գարնիե անունով։ 2130 նստատեղով կառուցված օպերային թատրոնը վերակառուցվել է 1936 թվականին և կոչվել Grand Opera։ Այն զբաղեցնում է ավելի քան 21,000 քառակուսի մետր տարածք, ունի 175 մետր երկարություն, իսկ պերճաշուկ ջահը կշռում է 8 տոննա։ Ահա այսպիսի վեհաշուկ և ազդեցիկ թատերային կառույցներ։
վերադարձանք շրջեցինք աշխարհի թատրոններով, համաձայնեք, որ այնքան շքեղ էր, որ լավ կլինի, նշենք, որ մի օր էլ մեզ մոտ այդպես եղավ։ Այդպես մեր օպերայի թատրոնն էլ շատ շքեղ է, այդքան էլ որ կա, լավ է, լավ է։ Ի վերջո մենք այն հարուստ երկրներից ենք, որոնք որ մոտավորապես 12 պետական թատրոնն են, կարող է վեկամ Շվեցարիան կամ Անգլիան, Ավստրիան որևէ մի երկիր այդպիսի շքեղություն իրենց ցույց տա։ Ես հասկացել եմ, ես պիտի բողոքեմ մի բանից, որ դու սկսես արդարացնել եւ դրական խոսել։ Հետ տարվա ընթացքում ես աշկե միշտ վերջապես հասկացա, որ ես միշտ հակադրվելու եմ իրեն։ Ապրես Անահիտ ջան, շնորհակալություն։ Վերջապես գովաս Սերգեյ ջան, մեր հետ։ Ոչ մի գովաս, ոչ մի գովաս, ջենես մի գովաս։ Վաղուց չէինք ունեցի այսքան կարճատև գովաս, փառքս ու մի անգամից վերադարձանք։ Եվ հիշենք մեր հաղորդման հովանավորին։ Գնացինք։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ իրականացվում են բազմապիսի բժշկական հետազոտություններ։ Attention, attention! Կենտրոնում գործելու աննախադեպ ակցիա, անոթների դուպլեքս հետազոտությունը, թվային մամոգրաֆիկ հետազոտությունը յուրաքանչյուրը 5000-ական դրամով, իսկ բանաձև գեղձի և ճիճվակրության հետազոտությունը կատարվում են անվճար։ Կանանց գարնանային տոների արթիվ ակցիան կգործի մինչև ապրիլի 7-ը։ Դելտա Կլինիկ հասցեն է Հալաբյան 9 կոտորակյոթ հեռախոսահամարն է 500-560, կարող եք զանգարել և հերթագրվել որակյալ կոնսուլտացիա ստանալու համար։ Եթե դներ շարունակում է օրվա դեղատոմսը մեր գործընկերուհի Իրինա Մկրտչյանի հետ։ Գրացիք։ Բարի լույս, առողջությունն ամենակարևորն է անփոփոխ կարգախոսով։ Մենք այսօրվա մեր դեղատոմսում առաջարկում ենք պայքարի մեթոդներ, եթե ձեր օրգանիզմում հաստատվել են լյամլյաները, իսկ մանրամասները Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի բժիշկ գաստրոէնտերոլոգ Նինա Մուրադյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լյամլյաները որ դեպքում են հայտնվում մեր օրգանիզմում, ու առհասարակ ինչ պարազիտների որ տեսակն է դա, ինչով է առանձնանում մյուսներից։ Այո, նախ առաջի հերթին մենք իրենց համարում ենք պարզագույն մարմիններ, այսինքն այդքան էլ կոչել իրենց պարազիտներ, իրենք մտնում են պարազիտների շարքում, բայց իրենք իրենցից ներկայացնում են պարզագույն մանրեներ, որոնք հիմնական վարակման աղբյուրը կեղտոտ ջրերն են, ջրամբարներն են, ինչու՞ չեն նաև սննդատեսակներն են, որոնք լիարժեք լվացման, այո, ոռոգվում են այդ ջրերով, և ընդամենը պարզապես կարող ենք վարակվել լամբլոս հիվանդությունով, օգտագործելով այդ վարակված ջրերը։ Պարզապես ըմպելով այդ ջուրը, այն ներթափանցում է մեր օրգանիզմ և զարգանում է լյամբլոս հիվանդությունը։ Լյամբլիա պարզագույն միկրոօրգանիզմ է, որը շատ է սիրում տեղակայվել հատկապես բարակ աղիներում, 12-մատնյա աղիքում և բարակ աղիներում, և բերում է տարատեսակ գանգատների առաջացմանը։ Շատ հաճախակի լյամբլոզով հիվանդանում են հատկապես երեխաները։ Եվ երեխաների մոտ սիմպտոմատիկան, եթե սուր լյամբլոզ է, ապա ունենում ենք անպայման լուծ, ունենում ենք 37 և ավելի ջերմություն, բայց 38-ը հիմնականում չի գերազանցում, ունենում ենք փոհար պորտային շրջանում ցավեր, այսինքն երեխան անընդհատ բողոքում է փորացավերից, ուտում է թե չի ուտում, նա միշտ ունենում է փորացավեր, և նման երեխաների մոտ, որը հատկանշանը կան է ծնողների համար, ինտենսիվ պահանջ են ունենում քաղցր օգտագործման, և դա է կարևորը, որ հատկապես լյամբլան ունեն են նաև դիաբետիկները մեծահասակների մոտ շատ տարածված, որտեղ նրանք սիրում են քաղցր միջավայր։ Անիմացիայում հստակ երևում է պարզագույնի կառուցվածքը, հա, իրենից ինչ է ներկայացնում, նա հնարա աչքով տեսանելի չէ, այսինքն փնտրել կղանքում կամ պարզապես ինչ-որ մի բանի նմանացնել հնարավոր չէ, սա միկրոսկոպի տակ մի քանի անգամ մեծացված իր պատկերն է, սա լյամբլիայի կառուցվածքն է, սա իր թևիկներն է, որով նա ամրանում է աղիքի թավիկներին և բերում է այդ թավիկների ատրոֆիա, այսինքն նա վնասելով մեր թավիկ ները հանգեցնում է նրան, որ սննդատեսակները, որոնք մենք օգտագործում ենք, լիարժեք ներծծում տեղի չի ունում, այստեղից էլ գումարվում է գազերը, նեխման պրոցեսները և նման հիվանդները բողոքում են մեծ քանակությամբ կղանքի առկայությունից, կղանքը լինում է տհաճ հոտով և ունենում է կանաչ գունավորում։ Սա վառ սուր դեպքերի ժամանակ, բայց նա երկար ժամանակ կարող է մնալ մեր օրգանիզմում և այս դեպքում զարգանում է քրոնիկ լյամբլոզ հասկացողությունը։ Ահա այս պարագայում ունենում ենք
ոչ տիպիկ սիմպտոմներ, այսինքն պարբերաբար փորացավեր, որոնք սեզոնային կարող են ուժ գնանալ, կարող են մեղմանալ, հա։ Սիմպտոմներին գումարվում է ախորժակի անկումը հատկապես, օրինակ որոշ պարազիտակրության դեպքում մենք ունենում ենք ախորժակի ակտիվացում, բայց այս պարագայում հիմնականում երեխաները եւ մեծահասակները ինչու՞ չէ նաեւ ձգտում են միայն քաղցր օգտագործել եւ ավելի քիչ են ուտում մնացած սննդատեսակները։ Երկար ժամանակ կարող են առանց որևիցե պատճառի ունենալ սուբֆեբրիլ ջերմություն, այսինքն ջերմությունը 37-ից ավելին չէ, բայց դա անընդհատ տանջում է տվյալ պացիենտին։ Իսկ հետազոտման ո՞ր մեթոդներն են արդյունավետ, կղանքը, կղանքի անալիզը։ Ցավալին այն է, որ սուր դեպքերում վեգետատիվ ձևերը, այսինքն հասուր ձևերը, սա վեգետատիվ ձևն է, իսկ կապսուլավորվածը մենք սպորաձև ենք համարում, մենք կարող ենք կեղտի անալիզում տակ կղանքում հայտնաբերել, բայց դա շատ դժվար է կատարել, մեխանիզմը վերթ ման դժվար է թե ծնողի համար, թե հետազոտության միջև վայրը հասցնելու համար։ Իսկ ընդհանուր առմամբ լամբլոզը ներկա պահին բժշկությունը այնքան է զարգացել, որ կարող ենք այն հայտնաբերել այրան միջոցով հակամարմինները որոշելով, այսինքն եթե մենք ունենք հակամարմիններ լամբլայի հանդեպ, ապա բնականաբար մենք ունենք այդ պարազիտը, որի հանդեպ մեր օրգանիզմը պայքարելով առաջացնում է հակամարմիններ, եւ այդ այրան անալիզի միջոցով կարող ենք ախտորոշել լամբլոզը եւ բուժել եւ քրոնիկ ընթացքում եւ ասիմպտոմ ձևերը եւ ինչու՞ չէ նաեւ սուր ձևերը։ Շնորհակալություն։ Դե ինչ, եթե չեք ցանկանում, որպեսզի այսպիսի տհաճ պարազիտներ կամ հակամարմիններ ապրեն ձեր օրգանիզմում ձեզ հետ համատեղ, ուրեմն պետք է ազատվեք դրանցից, ազատման եղանակները առավել հայտնի են հենց մասնագետներին, դիմեք մասնագետների եւ եղեք առողջ։ Հետևեք առողջության եւ հատկապես ձեր փոքրիկների, որովհետեւ նրանք ինքնուրույն չեն կարող հասկանալ, որ խնդիր ունեն։ Այդ հաստատ, այդ հաստատ։ Երբեմն մաման է ինքնուրույն չի կարող հասկանալ, որ երեխան խնդիր ունի, բայց ոչինչ, հա։ Սովորական քայլքի օգտակարության մասին խոսենք։ Ուսումնասիրությունը փաստում է, որ օրական 35-ից 40 րոպեանոց քայլքը անփոխարինելի է ֆիզիկական եւ նաեւ հոգեկան առողջության։ Բոլոր նրանց, ովքեր որ միշտ մեքենայով գնում են գործի, հաշվեք, ըստ երևույթին տանից մինչև աշխատանք ձեր ճանապարհը հենց այդքան էլ անում է, մի 30-40 րոպե։ Եթե դուք օրական այդքան քայլեք գործի տեղ եւ գործից վերադառնաք, համարեք, որ գրանցվեք ֆիթնես ակումբ։ 71-ից 93 տարեկան են մարդիկ, ովքեր օրական ավելի քան 0.5 կիլոմետր քայլում են, երկու անգամով նվազեցնում են Ալցհայմերի հիվանդությունը ձեռք բերելու հավանականությունը։ Սրտանոթային համակարգը ավելի քիչ է խոցվում։ Երկար քայլելու սովորությունը ուղիղ աղիքի քաղցկեղի հավանականությունը նվազեցնում է 31%։ Ես չգիտեմ, թե ով է այդ տոկոսները հաշվել, բայց այն փաստն է, որ քայլում ես եւ լավ ճիշտ շնչում քո արյան շրջանառությունը շատ լավ է այսպես գործում, բնականաբար առողջության համար շատ է լավ։ Քայլքը նվազեցնում է աչքի ճնշումն ու գլաուկոմայի հիվանդության հավանականությունը, ամենօրյա զբոսանքները 40%-ով կրճատում են կոնքազդրային հոդերի հետ կապված ռիսկերը։ 30-ից 40 րոպե արագ քայլելն օգնում է նվազեցնել շաքարային դիաբետի հավանականությունը, տեսնում եք ինչ մեծ օգուտներ ունի։ Մեկ այլ հետազոտությունն էլ պարզել է, որ օրական 20-ից 24 րոպե քայլելը բավական է հետագա 24 ժամերի ընթացքում արյան մեջ շաքարի մակարդակը նվազեցնելու համար։ Այո, անգամ նրանք, ովքեր ու շաքարը բարձրացել են, ես անգամ դիպիսի այն Այս պահին ես կշարունակեմ, քայլելիս լավանում է տրամադրությունը, գիտնականները պարզել են, որ շաբաթական նվազագույնը 5 անգամ 30-ից 45 րոպե քայլող մարդկանց մոտ ավելի հաճախ է լավ տրամադրություն լինում։ Նրանց համեմատ, ովքեր քիչ են քայլում, հատկապես ելի հեռուստատեսի հիմա փայլուն եղանակ է քայլելու համար, գարուն արդեն շատ արագ եկավ այս տարի, կարծես ձմեռ առհասարակ չունեցան, այնպես որ շատ քայլեք, օգուտ կլինի թե ձեզ համար, թե ձեր հոգեկանի համար։ Իսկ այս պահին միայն մեր գործընկերուհին Նորային եւ տեսնենք, թե ինչ եղանակ է սպասվում այսօր քայլելու համար։ Օգտակար թե ոչ։ Բարի լույս, Նորա։ Բարի առավոտ։ Որքանով է այսօր եղանակը տրամադրված նրան, տրամադրող, որպեսզի մենք քայլենք։ Այսօր եղանակը հատուկ պատրաստվել է, որպեսզի բոլորը կարողանան քայլել։ Հրաշալի, այսինքն արևոտ է լինելու, եթե նույնիսկ արևոտ ջերմաստիճանն էլ կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Շատ բարի լույս են կորվա եղանակը։ Շատ լավ։ Viva 5500 սակագնային պլանում ներառել ենք 5500 ներցանցային րոպե, որոնք կարելի է օգտագործել նաև դեպի MTS Ռուսաստան և Vodafone Ուկրաինա։ Դրանց ավելացրել ենք նաև 200 րոպե դեպի այլ ցանցեր և ամբողջը հավելել 5000 մեգաբայթ ինտերնետով, որպեսզի դուք միշտ լինեք կապի մեջ։ Մեր բաժանորդներին լավագույնն առաջարկելու համար
հաշվի ենք առնում ամեն մի մանրուք։ Վիվասել MTS։ Հանրապետության տարածքում եղանակն այսօր կպայմանավորվի հարավային տաք հոտային հոսանքների ազդեցությամբ։ Հանրապետության ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, իսկ օդի ջերմաստիճանը կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Արցախում տեղումներ չեն լինի, Ստեփանակերտում ցերեկը կգրանցվի 24, գիշերը մինչև 7 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում նույնպես արևոտ եղանակ կլինի, մեղրիում ցերեկը կգրանցվի 28, գիշերը 12, Կապանում ցերեկը 28, գիշերը 8, Գորիսում ցերեկը 20, գիշերը մինչև 8 աստիճան տաքություն։ Վայոց ձորի մարզում անամպ օր կլինի, Ջերմուկում ցերեկը կգրանցվի 13, գիշերը 2, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը 22, գիշերը մինչև 9 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում արևառատ կլինի, Մարտունիում ցերեկը կգրանցվի 14, գիշերը 4, Գավառում ցերեկը 12, գիշերը 5, Սևանում ցերեկը 12, գիշերը մինչև 4 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում էլ այսօր տեղումներ չեն լինի, Հրազդան քաղաքում ցերեկը սպասվում է 15, գիշերը 1, Աբովյանում ցերեկը 19, գիշերը մինչև 7 աստիճան տաքություն։ Տեղումները կշրջանցեն նաև Արարատյան դաշտը, Արարատի մարզում Արարատ քաղաքում ցերեկը սպասվում է 22, գիշերը 9, Արտաշատ քաղաքում ցերեկը 23, գիշերը մինչև 10 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում ցերեկը կգրանցվի 22, գիշերը 9, Վաղաշապատում ցերեկը 23, գիշերը 10 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում էլ արևոտ եւ պայծառ եղանակ կլինի, Աշտարակ քաղաքում ցերեկը սպասվում է 20, գիշերը 8, Ապարանում ցերեկը 13, գիշերը մինչև 4 աստիճան տաքություն։ Տավուշի մարզում էլ անամպոր կլինի, Իջևանում ցերեկը սպասվում է 23, գիշերը 8, Դիլիջանում ցերեկը 21, գիշերը մինչև 5 աստիճան տաքություն։ Տեղումները կշրջանցեն նաև Լոռին, Վանաձոր քաղաքում ցերեկը սպասվում է 20, գիշերը 5, Դաշիրում ցերեկը 16, գիշերը 3 աստիճան տաքություն։ Արևոտ եղանակ կլինի նաև Շիրակում, Գյումրիում ցերեկը սպասվում է 13, գիշերը մինչև 3 աստիճան տաքություն, Աշոցքում ցերեկը 10, գիշերը 1 աստիճան տաքություն։ Այժմ մայրաքաղաքի մասին. Երևանում օրը նույնպես կանցնի առանց տեղումների։ Քամին հարավայինը 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 665 մմ սնդիկի սյուն։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 50%։ Կենտրոնում եւ Շենգավիթում ցերեկը կգրանցվի 23, գիշերը 10, Ավանում ցերեկը 21, գիշերը մինչև 8 աստիճան տաքություն։ Այսօրվա ջերմ կարնանային եղանակի մասին այսքանը։ Անահիտ Սերգեյ։ Շնորհակալենք Նորա ջան, կարևոր որ իսկապես քայլելու եղանակ է, մարդիկ կկարողանան այն։ Ապրես Տորոսանվելնա ջան, ապրես, ապրես։ Շնորհակալություն ձեզ, նույնպես։ Քեզ մաղթում ենք հաճելի օր, ինչպիսին եղանակն է, իսկ մենք շարունակենք։ Շարունակենք։ Վրաստանի Սևծովյան ափին սեպտեմբերին կանցկացվի իմ մեծ վրացական հարսանիքի փառատոնը, որի շրջանակներում աշխարի տարբեր երկրների ժամանած 100 զույգ կամուսնանա, պատկերացնու՞մ ես։ Եթե հետաքրքիրա մեր զույգերից գա Վրաստան ամուսնանալ, թե չէ։ Ինչպես ներկայացնում է Գրուզիա Online-ը, փառատոնը կազմակերպվում է զբոսաշրջային հատուկ գործակալություն, մեծ վրացական հարսանիքը կանցկացվի սեպտեմբերի 14-ից 17-ն ընկած ժամանակահատվածում։ Կազմակերպիչները խոստանում են, որ միջոցառման մասնակիցները ողջ կյանքում կհիշեն այդ իրադարձությունը, բայց շատերն ուզում են, որ իրենց հարսանիքը լինի միայն իրենց եւ անհատական։ Այստեղ մի անգամ չէ, բայց օրինակ Ղարաբաղում էլ հիշում ես 100 զույգ ամուսնացավ ժամանակ։ Այն բիզնեսմենները, արդեն որ Պուտինը գլուխը կերավ, հա, Լևոն Հայրապետյանը, որ Պուտինը գլուխը կերավ, հիշում ես, այն քարեց, հա։ Ես հայտարարվել է, որ միջոցառմանը կարող են մասնակցել միայն 100 զույգ ու սահմանափակ թվով հյուրեր։ Երորդյա տոնակատարության շրջանակներում նախատեսվում են խնջույքներ, որոնց կհաջորդեն Բաթումիի բուսաբանական այգում անցկացվելիք պսակադրությունը եւ վրացական ավանդույթներով շիքեղ հյուրասիրությունը։ Սա նաեւ լավ առիթ է, որպեսզի հյուրերը քիչ լինեն։ Այո, դու հայ մի շատ ծախսերից բրծանում ես, բացի այդ ես համոզված եմ, որ շատ ու շատ զբոսաշրջիկ նույնպես ներկա կլինի այդ արարողության։ Տեսնես իրոք միայն վրացական զույգերի մասն է խոսքը, թե հայերն է կարող են մասնակցել։ Ես իմ վերադառնանք այսօրվա տոնին։ Թատրոնի համաշխարհային օրվան ԱՄՆ-ի Վիրջինիա նահանգում գործում է աշխարհի միակ բարտերային թատրոնը։ Դոմսերի համար պետք է ոչ թե գումար վճարել, այլ որևէ ապրանքով փոխանակել։ Այս մածունը բերեք, ուեմ բերե, հա, թատրոնը դոմսը տալիս ես մտեմ, շատ լավ է։ Ես էլ օրինակ դից խաղայի, դիես որը։ Այո, դու մեղր կտանես, չէ՞։ Ես հասկացա։ Հա, չէ, բայց իմ մոտ գալուց ինչ օրինակ ինչ բերեն, որ ես վերցնեի, ասա։ Կոշիկ երևի սա։ Երևի կոշիկ, մոշիկ, հա, էլի ոչ։ Դիտեմ ես ես բիբերից եք, ես մի բան պատեմ, մի անգամ Լոս Անջելեսում խաղացել եմ, իսկ հանդիսատես հետո կոշիկ բերեց։ Շատ երկար բացած
է որ մեզ մոտ այլևս 90-ականները չի եւ մեզ գսենք ինձ կոշիկ պեջի մանավատ այդ կոշիկը հակացես աստված թատրոնն ավելի քան վրես Սերգեյ ջան փոքր հո դեն չեմ գցած մեզ կոշիկը վերցրու թատրոնն ավելի քան 5000 տարվա պատմություն ունի նախկինում այնտեղ մի դերասանն էլ բավական էր բարդ ներկայացման համար բեմում հայտնված մարդը փոխում էր դիմակները ու նրան ընկալում էին որպես տարբեր բնավորություն ու դերակատարություն ունեցող հերոսների կարծես մոնո ներկայացումը հիմա այդպես ներկայացում կա ուղղակի հիմա դիմակները փոխել պետք չի ուղղակի տարբեր կերպաներ են զգալու թե ինչ հոգսերով ու նորություններով է ապրում ժամանակակից հայկական թատրոնը կօգնի պարզել մեր հաջորդ տեսանյութը գրացիկ Վայր, որտեղ դիտում են, սա թարգմանաբար։ Իսկ իրական անունը հունարեն ֆիետրոն, մեզ համար թատրոն։ Հին Հունաստանում եւ առհասարակ հին աշխարհում թատրոնում խաղում եւ ներկայացումներն էլ դիտում էին միայն տղամարդիկ։ Կանայք այնտեղ տեղ չունեին։ Խաղացանկն էլ մեծ չէր, կամ կատակերգություն, կամ ողբերգություն։ Ավելի քան 2000 տարի առաջ հելլենիստական մշակույթը Հայաստան էլ մտավ, իսկ Տիգրանակերտ նստվկայությունների թատրոն ուներ։ Թատրոնն ամենաանկեղծ երկխոսությունն է հանդիսատեսի հետ, դրա համար էլ նոր ժամանակներում արդիականությունը չկորցրեց։ Գնում էի բոլոր դրսից եկած հյուրախաղերին գնում էի, շատ լավ սիմֆոնիկ համերգներ լսում, եթե մի ռուբլի պահում էի գրպանումս չէի ուտում, բայց գրմի սիմֆոնիկ համերգեր լսում։ Հիմա այդպես չի անում, բայց թատրոն գնալու նախասիրությունն էլ չի մարել։ Նրա նման շատերը կան։ Վերջին անգամ դիտել եմ Մորգանի Խնամին կոմեդիայի թատրոնում։ Շատ լավ ներկայացում էր, լավ խաղում էին դերասանները։ Մենք հաճախակի ընդեղ ենք գնում։ Լինում է, ուզում ենք, գնում ենք, երբեմն գնում հիասթափում ենք, երկար ժամանակ էլ չենք գնում։ Հետո որպես գնում ենք, այդպես։ Սուտ կնի, որ ասենք ժողովուրդը ու յետասարտությունը չեն նախընտրում, հակառակը նախընտրում են։ Վերջին անգամ որ ներկայացումն եք դիտել։ Չեմ կարող հիշել, շատ աղմկոտ։ Ինքան բարձր էր ձայնը այդ թատրոնի կոմեդիայում, բայց յերիտասարտներ էին խաղում։ Հանդիսատեսի պակաս թատրոնները չունեն, այլ հարց է, թե ինչ հոգևոր սնունդ են ստանում այցելությանն ի պատասխան։ Թատրոնը իր իրականության փոքր մոդելն է կամ հայելին է, արձագանքն է։ Թատրոնը այդ հասարակությունից ստացած էներգիայից, մտքից պետք է արտադրի իր գեղարվեստական տարբերակը և կարողանա այդ տարբերակով կատարել բալասանի դեր։ Վարդան Մկրտչյանը մի քանի ամիս է ինչ ղեկավարում է Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնը։ Եկավ թե չէ, փոփոխություններ խոստացավ, թե փոփոխությունները ինչ թարմություն կբերեն, ժամանակը ցույց կտա։ Մեր հայաստանյան թատերական դաշտը կարիք ունի նոր շնչառության, թարմության, համակարգային մեծ թափով։ Եվ ես հավատում եմ, որ դա լինելու է, դա իրականանալու է։ Ավակ սերնդի դերասանների արձագանքից չկաշկանդվելով մշտապես բարձրաձայնում է, որ սերնդափոխությունը թատրոնում պարտադիր է։ Թատերական գործունեությունը երիտասարդական գործունեություն է։ Ճիշտ է, կան մարդիկ, ովքեր ասում են, մենք մեծացել ենք, բայց մեր հոգին երիտասարդական է, ես դա հասկանում եմ եւ ընդունում եմ, բայց եկեք նաեւ չմոռանանք այն երիտասարդներին, ովքեր երիտասարդ են եւ երիտասարդական հոգի ունեն։ Ուրեմն ավելի շատ սպասված են այդ երկրորդ խմբի մարդիկ, որովհետեւ սխալ չեն հասկանալ հնաբնակները։ Չեմ կարծում, որ սխալ կհասկանան, բայց նաեւ պետք է հնաբնակները թույլ տան, որպեսզի իրենցից հետո եկող սերունդը ապրի։ Իսկ թե ինչու է մեր թատրոնում գերիշխում պաթետիզմը, ինչու են դերասանները շտապում թատերական կյանքը համատեղել կամ փոխարինել սերիալայինով, բոլոր պատասխանները միշտ հանգում են նույն կետին. Դերասանը պետք է լավ ապրի։ Դերասանը կարիք ունի լրացուցիչ, ինչ որտեղ մի քիչ շռայլության։ Այդ դա է պետք ապահովել։ Պետք է ապահովել մեկ բան, որ գիտես ինչ, դու քո աշխատանքով զուտ քո թատրոնով կարող ես որոշ բաներ անել։ Մենք այսօր ցավոք դրան դեռ չենք հասել, բայց պիտի աշխատենք։ Գոհար Սարգսյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Ահա այսպիսին էր այժմյան թատրոնը, փաստորեն մենք դեռ պետք է աշխատենք, որպեսզի հասնենք նրան, որ պաթետիզմը քչանա, կարելի է պաթետիզմը մեր մեջ այսպես նստած է, դժվար թե երբևիցե քչանա, ուղղակի երևի չգիտեմ, մի բան կփոխվի, այստեղ։ Ուրեմն գովաստ տվեք այստեղ։ Գովաստ դուք հրաժարվում եք։ Եթերում։
Վերադարձանք եւ շարունակենք։ Հյուսային Ամերիկայի բնակիչների ճնշող մեծամասնությունը երազում է, որ վաճառող խորհրդատուներն իրենց հանգիստ թողնեն։ Այսպեսի հետաքրքիր մի բան։ Նոր հարցման համաձայն ԱՄՆ-ում եւ Կանադայում գնորդների 95%-ը կցանկանային, որ գնումներ կատարելիս խանութի աշխատողներն իրենց հետապնդելու փոխարեն սպասեին, որ դու հարցնեիր։ Որ դու հարց, այո։ Իրականում այդպիսի բան կա, դեռ չմտած խանութ միանգամից իրենք ներկայացում են, թե ինչ ունեն։ Այդ գեր լավ սպասարկումն էլ է երբեմն ինչ որտեղ խանգարում։ Սա սպասարկման այդ կպչուն տարբերակը շրջանցելու համար հարցվածների 85%-ը մինչ խանութ գնալը խորհուրդ են հարցնում իրենց ծանոթներից։ Շատ հաճախ անգամ եւ երբ որ վրա են տալի, խանութի դուրս ես գալիս ու այդ։ Փարկասում մեր մոտ դեր այդպես է, մինչ եւ չհարցնես, ինքդ տեղի չի շարժվի։ Խանութներում այո, բայց երբ մտնում ես ավելի այսպես լայն տեղեր, ասում արի արի Գնորդներից գալի մասն էլ նախընտրում է արցանց պատվիրել տեխնիկան կամ հագուստ, դե միայն թե գործ չունենա լայն ժպիտով ու արագ խոսող խորհրդատու վաճառողների հետ, կամաց գնում ենք ռոբոտների։ Իրականում այդպիսի բան կա։ Ծխելու դեմ պայքարող կազմակերպությունն ուսումնասիրություն է անցկացրել այդ կախվածությանն ամրապնդող սովորությունների վերաբերյալ։ Այ օրինակ շատ եղել է ինձ այդ Հայաստանում, որ մտնում ես խանութ, միանգամից ասում են, իսկ դուք ինչ եք ծխում, ուզում եք այս բանը ծխել, եւ այլ, եւ սկսում են այսպես ասած ռեկլամել իրենց ծխախոտը, որպեսզի ես ծխեմ։ Ես ասում չի աղջիկ ջան, ինչ եք դու դեմ ես ծխես, ես չեմ ծխի։ Միանգամից ամաչում կարելի բացի, բայց որտե՞ս վատ բան ինչ ես ինձ ասում, հա։ Փարսվել է, որ Հունաստանում, Բրազիլիայում և Լիբանանում ծխում են միայն սուրճ կամ թեյ խմելիս։ Ճապոնացիներն ու ֆրանսիացիները նախընտրում են ծխել, երբ քաղցած են։ Ավելի հաճախ ծխելը թողնելու փորձանում են Նոր Զելանդիայի բնակիչները, այնտեղ ծխողների 81%-ը հայտարարել է, որ գոնե 1 անգամ նման փորձ արել է։ Ես կարծում եմ ամենալավ փորձը ծխելը, ասես թողնել, դա ուղղակի չծխելն է։ Հենց մի անգամ։ Մի անգամ չես ծխում, վեր։ Մեծ Բրիտանիայում եւ ԱՄՆ-ում ծխելուց հրաժարվելու չստացված փորձ արել է այդպես միանգամից 75%-ը եւ չի ստացվել։ Ծախողվել է։ Այն որ ծխելը վնասակար է առողջության համար, գիտի հարցվածների 80%-ը, բայց միևնույնն է ծխում է։ Հնդկաստանում այդ համոզմանն է միայն 69%-ը, շատերը խոստովանում են, որ ծխելը չեն կարողանում թողնել, քանի որ այն սկզբում խթանում է ստեղծագործական մտածողությունը, հետո արդեն դառնում է միտքն արթնացնելու միակ հնարավոր տարբերակը։ Մեղավոր է, ով է Կոլումբոսը, ոչ գնայր, ոչ է հայտաբերերի, մի հանգիստ մեզ համար կապրենք։ Այսօր թատրոնի համաշխարհային օրվա առիթով անդրադառնալու ենք միտքն արվեստի միջոցով արթնացնող հայ արտիստներին։ Հայ թատրոնի մի քանի մեծերին է նվիրված մեր հաջորդ տեսանյութը։ Գրացիկ։ Տաղանդներ, որոնք հիացնում են նաև այսօր, անուններ, որոնցով հպարտանում ենք ամեն օր, դերասաններ, որոնք բեմում ոչ թե խաղում, այլ ապրում են, բեմում, բեմով, բեմի համար։ Կարապետ Խաչվանքյան նույն ինքը Կարպ Խաչվանքյան։ Այ, վայ, վայ, տեսնես աշխարհում որն է ամենասոսկալին, կինը թե ժուրնալիստը։ Ծիծաղի ու անկրկնելի, չծերացող վարպետը։ Դեռ մանկուց Թիֆլիսի թատրոնների խաղացանկերի ոչ մի ներկայացում բաց չթողած պատանին երազում էր դերասան դառնալ եւ արդյունքում ավարտեց Վրաց ֆիլմին Կից դերասանական ստուդիան։ Հետագայում նրան հրավիրում են Երևանի երաժշտական կոմեդիայի թատրոն։ Հայերեն կարգին չիմացող Կարպը երկար չմտածեց։ Արյան կանչն ավելի զորեղ էր եւ 21-ամյա երիտասարդը եկավ Հայաստան, որտեղ ապրեց ու ստեղծագործեց 54 տարի։ Իր մարմնավորած անզուգական կերպարներով և իր բեմադրած բարձր արվեստ բեմադրություններով հարստացնելով թատրոնի պատմությունը։ Սկզբից եւ այդ Կարպը բեմում երբեք չի խնայել իրեն։ 100 անգամ խաղացած դերը նա խաղում էր այնպես, ինչպես պրեմիերայի օրը, նույնը պահանջելով իր ընկերներից։ Տասնամյակներ շարունակ խաղընկեր եմ եղել նրան եւ խոստովանում եմ, որ ամեն անգամ հուզվել եմ, երբ խաղացել եմ Կարպի հետ։ Ֆիլմ աշխարհը եւս չշրջանցեց Կարպին, Արատյան դաշտի աղջիկը պատվի համար ճանապարհ դեպի Կրկես, ատամնաբույժն Արևելյան, որտեղ եւս սիրվեց, հետո ինչ որ Կարպն այլ կարծիք ու համոզմունք ուներ։ Ինձ համար արժեք ունի միայն այն, ինչ արել եւ անում եմ թատրոնում, իմ հարազատ տանը։ Գալյանովենց, հայ կինոյի մայրը։ Ես ծնվել եմ Երևանում, ծնողներս հասարակ մարդիկ էին ու մեր ընտանիքն էլ պարս հայկական ավանդապաշտ ընտանիք էր։ Հայրս ժամանակին նվագել էր զինվորական նվագախմբում, իսկ մայրս շատ գեղեցիկ երգում էր։ Մեզ հետ էր ապրում իմ մորաքույրը, որը դերասանուհի էր։ Մորաքրոջից ժառանգած, թե ի վերուս նվեր ստացած Գալիայի տաղանդի մասին խոսում էին ժամանակի բոլոր մեծերը։ Ես էլի եմ ասել, որ Գալիան նվեր է եղել մեզ, մեր ընտանիքին, մեր ժողովրդին։
Իսկ կինոյում առաջին դերը Ֆրունզե Դովլաթյանի «Բարև ես եմ» ֆիլմում էր, էպիզոդիկ «Քրդուհու դերը»։ Հետո արդեն «Մենք ենք մեր սարերը», «Նախապետ», «Կտոր մը երկինք», «Ուր է իր մարդ Աստծո», «Հին օրերի երգը», «Մեր մանկության տանգոն» և «Վերջին դերը» կրկին Ֆրունզե Դովլաթյան կարոտ։ Այս բոլոր ֆիլմերից, սակայն, նովենցի համար ուրիշ էր Սիրանուշի դերը, «Մեր մանկության տանգոն» ֆիլմում, որը բացի հանդիսատեսի շատ մեծ սիրուց բերեց նաև միջազգային ժյուրիի հատուկ մրցանակն ու մեծ ճանաչում։ Գիտեք, ինձ ինչը շատ օգնեց, ես Գյումրիում ապրել եմ, աշխատել եմ, պարզ է, այդ տարիների ընթացքում շփվել եմ շատ տարբեր խավերի կանանց հետ։ Իսկ դու ընկեր Մեսրոպ, դու գնա այ ընդեղ պոստիտ վրա վերնգի, իսկ դու Ռուբեն տղա, լուսը վառել եմ ու պտի վառեմ, ու ես որից հետո էլ բրիմ, վառեմ, վառե, կվառեմ, հենց պտի վառեմ, հպե։ Հետո արդեն ճանապարհը նրան տարավ ԱՄՆ-ը, որդու Մայից հետո թոռներին խնամելու։ Օտարությունը սոսկալի ցավ է, շատերը գալիս են Միացյալ Նահանգներ գունավոր երազներով և բախվում են դաժան իրականությանը։ Օրվա հացը վաստակելու համար ստիպված են լինում օրնի բուն աշխատել։ Բոլորի հայացքն էլ գամված է մնում Հայաստանին, բոլորին էլ ապրեցնում է հայրենիք վերադառնալու բաղձալի հույսը, սակայն բոլորը չէ, որ կարողանում են վերադառնալ։ Իսկ հետո, երբ արդեն Երևանում էր, շատ չէր խաղում, ընդհանրապես 3 դեր կերտեց բեմում Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնում։ Ֆրունզիկ Մկրտչյան, ուրախ տխուր մարդը։ Հայրը մշեցի, մայրը վանեցի, ինքը գյումրեցի, առաջնեկն ընտանիքում, որտեղ ծայրը ծայրին հազիվ էին հասցնում։ Ոչ մայրը, ոչ հայրը չէին պատկերացնում, որ իրենց ինքնամփոփ ու լուրտ տղան մի օր դառնալու է արտիստ, 20-րդ դարի մեծագույն արտիստը։ Մարդում շնորհիվ Հայաստանը պիտի ճանաչեին նրա աչքերով Ֆրունզիկ Մկրտչյան, որը հետո պիտի դառնար Մհեր Մկրտչյան։ Ամեն ինչ սկսվեց, երբ մի օր գաղտնի անդամագրվեց թատերական փոքրիկ խմբակին։ Ես մանկություն չեմ ունեցել, մանկապարտեզ չեմ տեսել, բակ չեմ տեսել, ես տեսել եմ միայն թատրոն։ Այդ խմբակից հետո մոռացավ անգամ իր մեծ քթի ու բարդությունների մասին, ավելին ինքը սկսեց հումորներ անել, սիրել իրեն ու նաև իր մեծ քիթը։ Շատ չանցած Գյումրին արդեն գիտեր Ֆրունզիկին, հասել էր Երևանը գրավելու ժամանակը։ Ընդունվեց առանց քննությունների, միանգամից երկրորդ կուրս ու միանգամից մեծ դերեր։ Մեծ դերերին հաջորդեցին մեծ բեմերը, ֆիլմերն ու հյուրախաղերը։ Հենց հյուրախաղերից մեկի ժամանակ էլ Լիբանանում նրան կոչեցին Մհեր Արև Մարտ Ուայթպես, նա դարձավ նաև Մհեր Մկրտչյան։ Իսկ իր Ազում երազանքներից կատարվեց միայն մեկը՝ թատրոնը, արտիստականը, այն էլ մեծ ջանքերի ու քաշքշուկների գնով։ Վերջին ներկայացումը, Վերջին դերը, Կարապի երգը, Հաց թուխին կինը պիեսում էր իր իսկ թատրոնում։ Սոս Սարգսյան, մեծ հայն ու մեծ դերասանը, Լորվա աշխարից, որին Երևան բերեց միայն դերասանական արվեստը, իսկ ինքն իր հետ Երևան բերեց նաև իր մանկության սովորությունները, կարդալ ցանկացած հարմար պահի և իհարկե պահել աղունիկներ, նույնիսկ սեփական բնակարանում։ Սկզբում Երևանի պատանի հանդիսատեսի թատրոն, ապա Գաբրիել Սունդուկյանի անվան թատրոն, մինչև 1991 թվականին կհիմնադրեր իրենը համազգայինը, բայց միայն թատրոնում չէ, որ նա պիտի փայլեր 40-ից ավելի ֆիլմ, նվագախմբի տղաները, Երանգյունի, «Մենք ենք մեր սարերը», «Նահապետ», Խաթաբալա, Ձորի Միրո, Սոլյարիս ու այդպես ոչ միայն Հայաստանում, այլև Խորհրդային Միության ամբողջ տարածքում։ Աստծուց մի բան եմ խնդրում, հոգիս չառած, միտքս չառնի։ Նրա խնդրակին ականջալուր էր Աստված, մինչև իր կյանքի մայրամուտը նա կարդում էր, գրում և իհարկե ժպտում, լորվա ժպիտով ժպտում, մնալով հայ թատրոնի նահապետ։ Պետք է ապրել երկու բանի համար, պետք լինելու և գործելու։ Հենց այդպես էլ ապրում էին նրանք ու նրանց կողքին նաև Արման Կոտիկյան, Խորեն Աբրահամյան, Սվետլանա Գրիգորյան, Վարդուհի Վարդերեսյան, Արմեն Խոստիկյան, անուններ, որոնք հայ թատրոնի խորհրդանիշն են, մարդիկ, որոնք մեկ քայլով մեզ մոտեցնում են իրական ու մեծ արվեստի։ Ինամ Կրչյան, Գևորգ Զաքարյան, Հարավոտը Շանթում։ Բայց Սոսը, Ֆրունզիկը և Խորեն Աբրահամյանը սաղ իրարից տրաքում էին, սաղ։ Իսկապես է, կերվորդ տեղից։ Հետո ես կեց կպատմեմ եթերից հետո, չէին սիրում իրար, մի ահավոր։ Դե այլ բան է կյանքում, այլ բան է բեմում, ինչպես տեսնում եք։ Էստոնիայում կատարված հարցումը ցույց է տվել, որ աշխատողների 2/3 աշխատանքի պատճառով քնի խանգարում ունի, 7% էլ քնում է ու աշխատանքային օրվա իրադարձությունների հիման վրա մղձավանջներ է տեսնում։ Մեզ մոտ մի զգալի տոկոս հենց աշխատանք չունենալու
պատճառով են մարդիկ քնի խանգարում։ Եթե աշխատանքի ժամանակ են, Սերգեյ, հարցված աշխատողների 66% աշխատանքային ստրեսի պատճառով չեն կարողանում հանգստանալ, անգամ եթե ուշ չեն պարկում քնելու։ Չհասցրած գործերի մասին մտքերը խանգարում են քնել յուրաքանչյուր 4-րդ աշխատողի, իսկ 36%-ը գիշերվա կեսին նմանատիպ մտքերով վեր է թռնում քնել։ Ահ, շատ տարածված դերասանի մղձավանջ, որն է։ Որն է։ Որ դերը քնած մեկ է, ես օրինակ տեքստը մոռացել եմ։ Եվ կամ վդուրս գալի տեսնես դալիջ դատարկա։ Կոմո չի եղե։ Ինձ մոտ չի եղե, բայց ինձ թվում է այս գիշեր կլինի Սերգեյ։ Ես հարցում կատարել եմ, ես իմ կոլեգաների մեջ հարցում կատարել եմ, այդպեսի մղձավանջ ոչ միայն իմ մոտ կա։ Ես գիշ եմ անայ այդ ամենի դեմ օգտակար են զբոսանքն ու արվեստը։ Այսօր դրա ճյուղերից ամենակարևորը թատրոնն է ու այս պահին հնարավորությունն ենք ծանոթանալու Հայաստանի երկրորդ քաղաք Գյումրիի թատերական կենքի մանրամասներին։ Դիտենք այդ տեսանյութը։ Տեսանյութ Գյումրից։ Թատրոն։ Հար 52 տարեկան այս բեմը շատ նշանավոր մարդկանց համար է ճանապարհ հարթել։ Գյումրիի դրամատիկականի բեմում է իր վերջին թերը խաղացել Մհեր Մկրտչյանը։ Այսօր թատրոնը հայտնի է ոչ միայն իր հարուստ ավանդույթներով ու նշանավոր թեմքերով, նաև երիտասարդ ու նորարարական մտքերով։ Ամնապահանջված ու լեփ լեցուն Թալիճ ապահոված ներկայացումն է Մարկեսիկ երկնագույն շան աչքերը դիտելու համար Գյումրի են գալիս Հայաստանի տարբեր բնակավայրերից։ Ռեժիսորը, դերասանները, ինչպես նաև հանդիսատեսը երիտասարդ սերնդից են։ Առանց դեկորացիայի բեմից միայն դերասանական հույզեր են փոխանցում Թալիճին։ Ինչ ես կանգնել։ Առաջ գնա։ Չես լսում, ասում եմ առաջ գնա։ Վերջ դուր խաղերի։ Դու միշտ նրան մենակ ես թողնում, ասում եմ առաջ գնա, նա քո օգնության կարիք ունի։ Չես հասկանում, որ նա վինավոր է, ասում եմ առաջ։ Հանգստացիր։ Բարդ հոգեբանական ներկայացումներով հանդես գալ չեմ վախենում նաև դրամատիկականի ապակա դերասանները։ Թատրոնի և կինոյի ինստիտուտի Գյումրիի մասնաճյուղի ուսանողներն են։ Ազատամիտ ու նպատակասլաց խոսում են այն ամենից, ինչը չի բավարարում, բայց և չեն ընկճվում ու դժվարությունները դարձնում են հաղթահարելի խնդիր։ Ես կողմ եմ, որ մեր թատրոնում պետք է լինի շատ մարկեսներ, շատ տարբեր կրողներ, շատ ժամանակակից կրողներ, այնպիսի բաներ, ինչ ուզում է տեսնել այսօրվա երիտասարդը։ Եթե երկրորդ թատրոն լինի, ինձ թվում է հենց երիտասարդները ոգեշնչված կլինեն ու հենց հնարավոր է, որ երիտասարդները բացեն այդ երկրորդ թատրոնը։ Նոր, ինչպես ասեցի, շեշտեցի ավելի ճիշտ, է մոդեռն ներկայացումների շարք։ Թատրոնով ապրում են, բեմում կատակում, քնում, ուտում, համերաշխ են, միայն բեմը չեն զիջում, ներկայացումների փորձերն այստեղ հաջորդում են միմյանց, հաճախ մինչև ուշ գիշեր։ Դառնում է տուն, որովհետև մենք ինստիտուտ մտնում ենք առավոտյան ժամը 9-ին ու դուրս ենք գալիս երեկոյան ժամը 9-ին, փակում ենք ինստիտուտը, դռները, բանալիները միշտ մեր մոտ են։ Что тебе скажу? Посмотри, каким я гоголем хожу. Я любую краля в тачку засажу, раскручу и ублажу. Ах, какая цыпа!
Երիտասարդներն ամեն ինչ անում են մասնագիտության մեջ հմտանալու, նոր ծառայգիր բերելու ու երազանքին հասնելու համար, ու այն բոլորովին էլ Արտասամանյան կինոյում գլխավոր դեր ստանալը չէ, այլ 152 ամյա թատրոնի բեմն է, որը թվում է շատ մոտ ու միևնույն ժամանակ հեռու։ Կոնկրետ գիծը կա։ Ճանովարը շատ մոտիկ է մեր ակադեմիայից, հենց մեր ինստիտուտից մինչև թատրոն, շատ մոտիկ է։ Այնուր ուզած չուզած արդեն կհայտնվես թատրոնում, եթե դու քո գործի մեջ լավ ես, էլի գործը լավ ես տիրապետում։ Թող շատ ինքնավստահ ու գոռոզ մոտեցում չլինի, բայց համարում եմ, որ Հայաստանում ամենալավ թատրոնն է մեր թատրոնը, որովհետև երևի թե լավագույն ներկայացումներն են բեմադրվում, ամենալավ հանդիսատեսը ունենք։ Մեմը դատարկի, դու մի հատ հենց բեմի վրա, չգիտեմ, քայլ ես ուղակի, աուրա կա, որը ճնշում է, ու այդ աուրան շատ լավ աուրա է, որովհետև դու գիտես, որ այդ բեմի վրա խաղացել օրինակ Յամար Մհեր Մկրտչյանը, երբ դու քեզանից կոպիտ ասած ոչինչ չես ներկայացնում, վաղը իսկ որ թեկուս դու պետք է այդ բեմի վրա ինչ-որ դեր խաղաս։ Ես դեռ փորձ կամ, չգիտեմ, բախտ չեմ ունեցել թեկուս էպիզոդիկ դեր ունենալ թատրոնում, բայց շուտով կունենամ։ Թատրոնում պետք է լինի միանշանակ նվիրյալ մեկը, այսինքն մարդը, որ ում համար առաջնայինը պետք է լինի հիմնականում թատրոնը, որովհետև թատրոնին չես կարող ուղակի հենց այնպես մատների արանքով նայել, նրան պետք է շատ լուրջ վերաբերվես ու այսպես ասած պետք է ապրես թատրոնով։ Գյումրիի դրամատիկականը նաև հնարավորությունների թատրոն է երիտասարդերին դեռ ուսանողական տարիներից բեմ բարձրանալու հարթակ է։ Երիտասարդ, դերասան, ռեժիսորներին մեկը պետք է որ մեծ ընկեր, հենց մեծ ընկեր հանդիսանա ու ուղղություն ցույց տա, թեկուզ թատրոնում մասսայական տեսարաններում զբաղված լինելով կամ էլ հենց մի փոքր դերով, որ հանդես էր գալ, երկու նախադասություն ես ասում, բայց դա էլ մեծ կարևորություն է տալիս ու հենց ուղղությունը պապանում։ Երբ առաջին անգամ որոշեցի, որ դերասան պետք է դառնամ, իհարկե իմ պիկը եղել է թատրոնում լինելը, այսինքն այն ցանկությունը, որ ունեցել եմ դերասան դառնալու ու ինչ-որ բանի հասնելու, դա այն է եղել, որ մեր թատրոնում խաղամ գլխավոր դեր ու փառք Աստծո, արդեն խաղում եմ այդ դերը, շուտով կլինի պրեմիերան։ Գլխավոր դերում երիտասարդ դերասանը շուտով կխաղա։ Գյումրիի թատրոնում մայիսին ևս մեկ մեծ ու պատասխանատու պրեմիերա է լինելու՝ ապրիլյան պատերազմի օրերի մղձավանջը թիկունքում և հենց պատերազմի հերոսների ընտանիքների իրական պատմություններն է թատրոնի ստեղծագործական խումբը վերհանելու։ Ապրիլյան պատերազմին նվիրված նոր ներկայացման մեջ այս ուսանողներից շատերն են ընդգրկված։ Լենա Հովանիսյան, Արարատ Ծատուրյան, Առավոտը Շանթում։ Այսպիսին էր Գյումրու թատրոնը, հետաքրքիր և պատմություններով լի։ Իսկ մեր եթերում այս պահին Գովաստ։ Գովաստ։ Ժողովրդական իմաստությունը վկայում է, որ առողջ լինելու համար պետք է հետևել 3 բժիշկների խորհուրդներին. ուրախ բնավորություն ունենալ 1. հանգստության և չափավորության. Դա էլ արդեն երրորդը։ Իսկ թե ինչ է հարկավոր անել, եթե արդեն կան անհանգստության լուրջ նշաններ և որոնք են տարվա այս եղանակին ամենից հաճախ հանդիպող սիրտանոթային և էնդոկրին համակարգի հիվանդությունները, կփորձենք պարզել մեր այսօրվա հյուրերի հետ, շտապեմ ներկայացնել մեր տաղավարման Իմմա բժշկական կենտրոնի կարդիոլոգ Դիանա Արզումանովան, բարև ձեզ, և էնդոկրինոլոգ Աստղիկ Կարապետյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ, բժիշկներ։ Չնայած նրան, որ գարուն է և հրաշալի եղանակ է, միևնույն է, եղանակն իր հետ բերում է նոր խնդիրներ առողջական հարցերում։ Նաև հրաշալի առողջական խնդիրների հետ կապված։ Արդյոք ամառ է, մենք սպասում ենք տաք շոկ եղանակներ, և իհարկե կուզեի խոսել այն խնդիրների մասին, որոնք հատկապես տարվա շոկ եղանակին են սրվում։ Խոսքս այսօր ոտքերի անոթային խնդիրների մասին է, որովհետև դրանք ամենատարածվածն են երևի թե, և այդ խնդիրներից ամենատարածվածն էլ ոտքերի մազանոթների լայնացումն է, կամ անոթային աստղիկները այսպես կոչված, որոնք, ինչպես գիտենք, շատ լուրջ խնդիր կարող են լինել և շատ տարածված են ըստ որոշ տվյալների, բնակչության մինչև 60% այդ աստղիկները ունի, ընդ որում գերակշռող մեծամասնությունը կանայք են, մոտ 80%-ը, և հասկանում ենք, երևի հղյությանը շարված է, այո, մոտավորապես 90% դեպքերում ավելի շատանում արտահայտման աստղիկները հենց հղյության հորմոնալ ֆոնի խանգարումների հիման վրա,
Եվ գիտենք գեղեցիկ սերը ներկայացուցիչի հետ, ինչքան ներկայացուցիչների համար, ինչքան անհանգստացնող, տհաճ, երբեմն կոմպլեքսավորող կարող են լինել այդ երևույթը։ Մեզ համար էլ անհանգստացնող, մենք սիրում ենք, որ կանաչ ոթերը գեղեցիկ ելնեն։ Այո, լայնացած մազանոթները հատկապես կանանց համար կարծում եմ խնդիր է, որովհետև նույնիսկ երբեմն հրաժարվում են սիրելի զգեստը կիսաշրջ զգեստը կրել, խուսափում են լողապ, լողավազան հաճախել։ Բացի դրանից, բացի կոսմետիկ, էսթետիկ բնույթ անհանգստություն պատճառելուց, լայնացած մազանոթները կարող են ցավ անհանգստություն, տեղային մռմռոց, ծակոցներ, այտուցվածություն առաջացնել, հատկապես երբ որ երկար ոտքի վրա վերտիկալ դիրքում մնում է կինը, կամ երբ որ գտնվում է տաք աղբյուրի ջերուցման համակարգին մոտ, աղբյուրին մոտ, կամ շփվում է տաք ջրի հետ, այդ բոլորը կարող է այդ աստղիկների լուծումը պետք է լինի ոչ միայն կոսմետիկ նպատակներով, այս դեպքում ձեռք է բերում նաև բուժական միջոցառման։ Ինչպես։ Իմ բժշկական կենտրոնում այս հարցի լուծումը եւս երևի տալիս ենք։ Դա լայզերային սարքի օգտագործումն է եւ իմ բժշկական կենտրոնը համալրված է ամենավերջին սերնդի նորագույն եվրոպական արտադրության լայզերային սարքով, որի լայզերը ունի ամենաօպտիմալ պարամետրերը լայնացած մազանոթների վերացման համար։ Այս պարամետրերի մասին քիչ ուշ կխոսեմ, թե ինչի են դրանք կարևոր, էությունը բացատրեմ, ինչպես է կատարվում։ Լայզերի ճառագայթի էներգիան օգտագործվում է, որպեսզի վնասենք լայնացած, չգործող, պաթոլոգիկ արյան հոսք ունեցող մազանոթի ներքին պատը, մենք ասում ենք էնդոթելը։ Վնասելով ներքին պատը մազանոթի, մենք փաստացի փակում ենք այդ մազանոթի լուսանցքը եւ ժամանակի ընթացքում փակված լուսանցքով մազանոթը չգործող ընդհանրապես լուծվում է, այսինքն խնդիրը ի սպառ վերջնական մեկընդ միշտ վերանում է։ Որտե՞ղ կհամասնված կչանա մազանոթները, բայց դա նորմալ է։ Շատ ճիշտ հարց տվեցիք եւ կարեւոր այստեղ հենց լազերի պարամետրերի մասին խոսենք, որ այս լազերը ազդում է միայն այդ ճիշտ պարամետրերի շնորհիվ, ազդում է միայն լայնացած վնասված մազանոթների պատի վրա։ Ճիշտ գործող, չերևացող, բնականաբար մազանոթների վրա, շրջակա հյուսվածքների վրա, մաշկի վրա որևիցե ազդեցություն լայզերը չի թողնում, որևիցե բարդություն չի առաջացնում եւ պաթոլոգիկ լայնացած մազանոթների վերացումը միմիայն օգուտ է բերում տեղային արյան շրջանառության համար։ Եվ առավելությունը լայզերի օգտագործման նշեմ, նախ դա անցավ է, ինչպես նշեցի, որ ազդում ենք միայն վնասված մազանոթի վրա, չենք վնասում մաշկը, չենք խախտում մաշկի ամբողջականությունը, եւ դրանով բացառում ենք մաշկի ինֆեկցիումը, սպիերի առաջացումը, մի շարք այլ բարդությունների առաջացումը։ Բացի դրանից, ինչպես նշեցի, էլի մազանոթների վերացումը վերջնական է, երբեք վերացած մազանոթը չի կարող վերականգնվել, լուսանցքը չի կարող նորից լայնանալ։ Իսկ մի քանի պրոցեդուրա պետք է անցնի։ Տարածվածությունից կախված, քիչ մազանոթների առկայության դեպքում բավական է ընդամենը 1 սեանս, որպեսզի վերացնենք բոլոր մազանոթները։ Իհարկե տարածված հիվանդության ժամանակ արդեն անհատական որոշում ենք եւ մի քանի սեանս է կատարվում։ Տարիքային սահմանափակում կա, այսինքն մեծահասակ կանաչ։ Տարիքային սահմանափակում չկա, երևի թե շատ քիչ հակացություններ ունի լայզերի օգտագործումը, կուզեմ նշել, որ չի կատարվում հղիության ընթացքում եւ չի կատարվում կերակրող մայրերին։ Բացի դրան շատ հազվադեպ դեպքերում անհատական անտանելիության դեպքերում եւս չեն կատարում լայզերային անհետացում մազանոթների։ Լավ, բայց պարզ է, որ անոթների լայնացումը խթանում եւ այլն, դա հետևանք է ոչ թե պատճառ հիվանդության։ Այսինքն էնդոկրին համակարգի այլ խնդիրներին կանք, հա՞։ Այո, միանշանակ պետք է խոսել հետևանքների մասին, պատճառները բազմազան են, մենք սիրում ենք բուժել հետևանքները, բայց ուշադրություն չդարձնել ընդհանրապես պատճառին, այո, գեղեցկությունը պահպանել, վարիկոս հիվանդությունը բուժել, հատկապես եթե կան բարդացումներ, որոնք կարող են սուր վտանգ առաջացնել հենց կյանքի համար, դա անչափ կարևոր է, ուստի իմ բժշկական կենտրոնում միանշանակ դիմելով հիվանդը, թեկուզ կոսմետիկ նպատակով իր կարծիքով, որ մենք ունենք այս խնդիրը եւ իրենց կարծիքով դա կոսմետիկ խնդիր է, միանշանակ անցնում են եւ մաշկաբանի եւ անոթներին է ստուգվում դուպլեքս հետազոտություն է անցկացվում, եւ եթե հիվանդը ունի լրացուցիչ հիվանդություններ, օրինակ եթե ունի հավելյալ քաշ, միանշանակ պետք է պարզել պատճառը, ունի արդյոք նյութափոխանակային խանգարումներ, քանի որ մեզ մոտ գործում մե լաբորատորիա եւ սենյակները, բժիշկները շատ մոտ են գտնվում իրար, անմիջապես կարողանում
փորձում ենք արագ կազմակերպել քննարկումը եւ պարզել արդյոք հիվանդին պետք է ուղղակի կատարել այս հետազոտությունը, եթե ոչ բացատրում ենք, այո, որ կարող են լինել նման խնդիրներ։ Ինչպես գիտենք, հորմոններով է պայմանավորված մեր օրգանիզմում կատարվող ամեն ինչ, եւ քաշի կարգավորումը, եւ մտածելակերպը, ինտելեկտը, անգամ մաշկի գեղեցկությունը, դե քաշի մասին արդեն խոսում ենք, եւ քանի որ ամենատարածված հիվանդություններից մեկի շաքարային դիաբետի տիպ 2-րդ դիաբետի հիմքում ընկած է հավելյալ քաշը, որը կարող է իր հերթին բերել այլ բարդությունների, ընկած է ադինամիան, ընկած է շատակերությունը, այսինքն ավել սնունդ ընդունելը եւ քիչ շարժվելը, զարկերակային հիպերտոնիան է, նույնպես կարող է արագացնել շաքարային դիաբետի ընթացքը, ինչպես նաև սիրտանոթային հիվանդությունները, աթերոսկլերոզը, խոլեստերինի բարձրացումը, եւ սրանք կարող են բերել շաքարային դիաբետի զարգացման, ուստի դիաբետը զարգանում է մեծ տեմպերով։ Սակայն վերջերս, վերջին տարիներին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարեց, որ ամենատարածված էնդոկրին կամ ներզատական հիվանդությունը դրանք վահանաձև գեղձի հիվանդություններն են։ Անկեղծ ասած, ես վաղուց էի սպասում, որովհետև ինչքան հայտնաբերում են, ինչքան ունենում ենք շաքարային դիաբետով հիվանդ, տեսնում ենք, որ նա արդեն ունի վահանաձև գեղձի խնդիր գրեթե 90% դեպքերում, եւ շատ էին նաեւ ավելի երիտասարդները, որոնց մոտ չկա շաքարային դիաբետ, բայց կար, եւ այսպես արդեն հայտարարվեց հենց ԱՀԿ-ի կողմից, որ ամենատարածված հիվանդությունները վահանաձև գեղձի հիվանդություններ են, հատկապես հանգուցավոր հիվանդությունները։ Եւ վահանաձև գեղձը անվճար է իմ ամբողջական կենտրոնում։ Այո, իմ ամբողջական կենտրոնում արդեն երկար ժամանակ հավատարիմ ենք մնում մեր այս ավանդույթին, որովհետեւ մենք ունենում ենք շատ ու շատ շնորհակալական խոսքեր, եւ մենք ինքներս ենք տեսնում, թե ինչքանով են կարողանում օգտակար վաղ հայտնաբերելով այս հիվանդությունը, եւ կատարվում է ոչ միայն վահանաձև գեղձի անվճար սոնոգրաֆիա եւ մասնագետների խորհրդատվություն, այլ հորմոնների ստուգում է կատարվում իմ ամբողջական կենտրոնում, նաեւ կատարվում է էլաստոգրաֆիկ հետազոտություն, որը հանգույցների բնույթն է որոշում։ Այս դեպքում արդեն կարողանում ենք, եթե ունենք իջած էլաստիկություն, խորհուրդ ենք տալիս հիվանդին կազմակերպել պունկցիոն բիոպսիա։ Մի խոսքով, վահանաձև գեղձի հետ կապված հիվանդությունները շատ կարևոր է ժամանակին հայտնաբերել եւ բուժել, ինչպես նաեւ վահանաձև գեղձը եւ շաքարային դիաբետը, քանի որ այս հիվանդները մտնելով իմ ամբողջական կենտրոն, բնականաբար անցնում են մասնագետների խորհրդատվություն, այս հիվանդները երկար տարիներով են նրանք ունենում այս խնդիրները էնդոկրին, եւ պարզապես շատ խնդիրներ են ունենում։ Նրանք կարող են մոտենալ եւ դիմել հոդերի խնդրով, իդեպ հոդերի սոնոգրաֆիան նույնպես կենտրոնում կատարվում է զեղչված գներով, եւ ոչ մեկ խնդրով մենք միանշանակ չենք բավարարում, եւ հիվանդին անպայման ուղեկցում ենք, ուղղորդում ենք տարբեր մասնագետների մոտ։ Շատ բարի, այ նշեցին, որ մոտենում է ամառը եւ սկսվում է այս սեզոնը, երբ մարդիկ ընդունում են ոգելից խմիչք, խորովածներ, խաշլամաներ եւ այլն, այսինքն ապրում են ոչ այնքան առողջ կյանքով։ Սկսվում է սրտանոթային համակարգի խնդիրները։ Մեծ մասը տղամարդկանց, մեզ մեր հա խոսում են, մի խմի, մի գեր, այ քեզ բան։ Եվ բարձր ջերմությունը, եւ ձեր ասած ապրելակերպը բնականաբար չի կարող ազդեցություն ունենալ անոթների վրա, պարտադիր, եւ բոլոր անոթները օրգանիզմի տուժում են, եւ տուժում է սիրտը հենց միայն լավ իմաստով, երևի թե ամառը նրանով է օգտակար, որ ունենում ենք ճշմարիտ իջեցում այդ ամիսներին, միակ դրական փոփոխությունը երևի դա է։ Այլ առումներով պետք է հիվանդը քրոնիկ հիվանդություն ունեցողը պետք է շատ ուրախալի լինի, որովհետև այս սկզբից խոսեցինք ոտքերի անոթային խնդիրների մասին, անոթային աստղիկների մասին, մենք կարող ենք, ինչպես ճիշտ ասացիք, մենակ տեսնել անոթային աստղիկը իսկ հակնված լինի շատ լուրջ հիվանդություն, պատճառ պետք է հայտնաբերվի, եւ հիվանդը այցելելով իմ ամբողջական կենտրոն ասում է նախնական հետազոտություն, նախնական խորհրդատվություն անվճար, որի դեպքում անհատական որոշում ենք, թե ինչից այս հիվանդի մոտ տվյալ դեպքում կարող են առաջանալ աստղիկներ, եւ բացի բուժական միջոցառումներից պարտադիր
պետք է բուժել պատճառը, հայտնաբերել պատճառը։ Կատարվում է անոթների դուպլեքս հետազոտություն մաշկի խորը շերտերում գտնվող անոթները լայնացած հայտնաբերելու եւ այդ ռեֆլուքսի օջախը վերացնելու համար։ Ի դեպ, իմ բժշկական կենտրոնում առաջիկա 1 շաբաթվա ընթացքում անոթների դուպլեքս հետազոտությունը եւ սրտի էխոսրտագրությունը յուրաքանչյուրը կկատարվի 5000 դրամով նախապես գրանցվելու դեպքում, ընթացքում թե մինչ ապրիլի 7-ը։ Առաջիկա 1 շաբաթվա ընթացքում են առաջիկա հայտարարել 5000, նայել է 5000։ Այո, յուրաքանչյուրը եւ նաեւ անակնկալ ենք պատրաստել լազերային կոագուլացիա հետ կապված 1 սեանսի արժեքը 10000 կարժենա ընդհանրապես։ Այո, եւ սեանսները բավականին կարճատև են, 10-15 րոպեում հնարավորություն կստանա հիվանդը ազատվել տարիների ընթացքում գոյություն ունեցող լայնացած մազանոթներից, ամենաշատը շատ տարածվածության դեպքում մի քանի սեանսի ժամանակ։ Իսկ հղությունից հետո կարելի է կանոնապես, այսինքն կաթ տալու շրջանում մայրը։ Չէ, կերակրող մայրերին չեն կանոնում, հաջորդ արդեն կերակրելը վերջացնելուց հետո կարելի է կատարել։ Եթե ասեցինք, որ մազանոթների ներքո պարզվում է ավելի լուրջ պատճառ, օրինակ վարիկոս հիվանդություն, այդ վարիկոս հիվանդությունը շատ խիստ սրվում է հենց ամառային ամիսներին։ Եվ ինչ ենք ունենում, շատ հաճախ ունենում ենք ոտքերի այտուց։ Ոտքերի այտուցը վարիկոզի հետևանքով առաջանում է արյան կանգի պատճառով, որովհետև դժվարացած է արյան հոսքը դեպի սիրտ, ունենում ենք արյան կանգ ոտքերում եւ բնականաբար կանգատները հիմնականում ոտքերում են լինում, կանգատում են ծանրության, ցավերի զգացողությունից, մաշկի փոփոխությունից եւ ինչպես ասեցի, այտուցվածությունից, որը ավելի քիչ արտահայտված է առավոտյան եւ ավելի շատ արտահայտվում է երեկոյան ժամերին վերտիկալ դիրքի հետ կապված։ Բայց եւ այնպես պատճառների մասին մի քիչ եք խոսենք։ Ո՞րն են դրանց պատճառները, ասենք ինչու մեկի մոտ լինում է այդպես շոկ եղանակին, իսկ մեկի մոտ ոչ։ Անոթային խնդիրների մեջ շատ մեծ դեր ունի, դեք անանց առանձնացրեցինք որպես հորմոնալ տարբերվող ֆոնի, հա, ավելի ռիսկային խմբում են գտնում։ Տղամարդիկ ավելի քիչ են կոնկրետ եւ վարիկոս հիվանդություն եւ լայնացած մազանոթներ մաշկի, բացի դրանից ավելի քիչ են անհանգստանում այդ պատճառով եւ ավելի քիչ են հետազոտվում։ Եթե քինը 9 ամիս ընդամենը գրում է փոր, ապա տղամարդկա, որ ասենք ամբողջ կյանք այդ հղիությունը գրում է եւ մի փոքր տարբեր են հորմոնալ ֆոնները, կարծում եմ հաշի այդտեղ ավելացումը այնքան էլ չի ազդում։ Ոչ, ոչ, չի ազդում։ Ոչ, բացարձակ։ Իհարկե քաշը ռիսկի գործոն է, բայց շատ հաճախ լինում են դեպքեր, երբ նիհար կանանց մոտ ունենք շատ արտահայտված վարիկոս ցանց, այդ դեպքում դա հորմոնալ պատճառ է բնականաբար, բացի դրանից ժառանգականությունը շատ մեծ կապ ունի ժառանգականությունը, փոխանցվում է, այսինքն լայնացած մազանոթը նշանակում է մազանոթի պատի թուլություն, դա ժառանգական նախատրամը դրվող գործոն է եւ բացի մենք տեսնում ենք մազանոթը, բայց դա վերաբերում է բոլոր անոթներին, եթե մենք տեսնում ենք լայնացած մազանոթ, նշանակում է ցանկացած անոթի պատ կարող է թուլանալ եւ մազանոթների լայնացումից հետո կարող են գտնել լուրջ վարիկոս հիվանդություն, դրա համար պետք է պարտադիր հետազոտվել հսկողության դակը։ Իսկ անոթային համակարգի քննիչ խոսեցինք, այ որ շատ խմում են եւ հետո ասում են լավ չէ։ Կարծում եմ խմելը եւ ուտելը, հա, դիետան կարեւոր է ոչ միայն ամռան, այլ նաեւ մնացած ամիսներին, հա։ Այստեղ արդեն ջերմաստիճանը այնքան է, որ մազանոթներին եւ վարիկոզներին տղամարդկանց ասենք ազդում են նաեւ ծխելը, այդպիսի բանի ասենք այս անոթային խնդիրը։ Ծխելը ցանկացած դեպքում վնասում է անոթի պատը, ուղղակի ծխելը ավելի շատ վերաբերվում է ոչ թե երակնային համակարգին, այլ զարկերակների պատն է վնասում եւ արագացնում խոլեստերինի ստեցումը զարկերակներում։ Այսինքն խոշոր անոթների մասին է խոսքը, ծխախոտի նիկոտինը ախտահարում է զարկերակի պատը, որն էլ նպաստում է թրոմբոգոյացման առաջացմանը, եթե ունենում են արյանխտության հետ խնդիրներ եւ զուգահեռ ծխում են, արդեն այս դեպքում հավանականությունը եւ խոլեստերինի բարձրացումը, որը տարիքի հետ նորից պայմանավորված հորմոնային խնդիրներով, որ եւ արդեն այստեղ զարգանում է նաեւ աթերոսկլերոս հիվանդությունը, բարձրանում է խոլեստերինի մակարդակը, մենք ունենում ենք այստեղ անոթային լուրջ խնդիրներ։ Ես կցանկանայի պարզապես մի խորհուրդ հղիներին, այսինքն ոչ թե հղիներին, այլ նրանք, ովքեր պլանավորում են հղիություն, քանի որ հղիության ընթացքում բավականին դեղորայքներ, բուժումներ, անգամ այնքան անվնաս լազերային կոագուլացիան, որը հղիության ընթացքում խորհուրդ չի տրվում, ցանկալի է հղիություն պլանավորելուց առաջ անպայման ստուգվի զույգը եւ հատկապես կինը, որով հետո
որովհետև կինը ավելի թույլ է եւ այդ ամբողջին ամսվա ընթացքում նրա օրգանիզմն է ենթարկվելու շատ լուրջ փոփոխությունների, երբեմն քաշը նրանց մոտ գրեթե 100%-ով ավելանում է կախված հղիության ընթացքից։ Մեր կենտրոնում, հիմա բժշկական կենտրոնում գործում է նաեւ գինեկոլոգիական ծառայություն, շատ որակյալ եւ մատչելի, ինչպես բոլոր ծառայությունները, մեր կարգախոսն է դա, որակյալ եւ մատչելի, եւ կարող է հետազոտվել ոչ միայն ինֆեկցիաների կապակցությամբ, նաեւ վահանաձև գեղձի հորմոնները շատ կարևոր են պլանավորելուց առաջ, որովհետեւ այդ այտուցները, որոնք նշեցինք, որ ոտքերի այտուցներ են առաջանում, հիմնականում ամռանը կոճերի շրջանում, փոքր հատվածում, մի փոքր հանում են ոտնամանը եւ տեսնում են այտուցվածություն։ Դա արդեն թեկուզ երիտասարդների մոտ հատկապես ոչ միայն պայմանավորված է, ենթադրենք, լուրջ երակային կամ զարկերակային հիվանդություններով, այլ ընդամենը լորձային բնույթի այտուց է դա կոչվում, միքսեդեմա է, լորձայտուց է կոչվում, դա հիալուրոնաթթվով է պայմանավորված, որ հավելել կուտակվում է, եւ այս դեպքում պետք է պարտադիր ստուգել վահանաձև գեղձի հորմոնային աշխատանքը։ Պարտադիր չէ, որ գեղձը մեծանա, արտաքինից երևա, հետո նոր դիմեն ստուգվեն, հետազոտվեն։ Պետք է պարզապես ստուգել թեկուզ մեկ հորմոնը եւ խորհրդատվություն անցնել, որպեսզի տեսնել, արդյոք այս նյութափոխանակությունը կարգավորող հորմոնը օրգանիզմում բավարար մակարդակի է, թե կարող է հենց ենթադրենք ոտքերի այտուցը կամ ուշադրություն չեն դարձնում հաճախ կոպերի այտուցին։ Ոտքերին ավելի շատ են ուշադրություն դարձնում, ասում են, հա, ոտքերս այտուցում է, իսկ երբ հարցում եմ, իսկ դեմքը, կոպերը ուշադրություն դարձնում եք, ասում են, ճիշտն ասած, վաղուց կա կամ ուշադրություն չեն դարձնում։ Հիմնականում երիկամներից են վախենում, այո, ասում են, երևի երիկամներն է, մեզի անալիզ են հանձնում եւ հանգստանում են, որ երիկամներն ոչինչ չկա։ Այնինչ օրգանիզմում արդեն գնում է նյութափոխանակության դանդաղում եւ բավականին լրջանում է վահանաձև գեղձից հետո այդ խանգարումները։ Շատ բարի, դե ինձ երել հեռուստատ տող, մեզ մնում է եւս մեկ անգամ ձեզ հուշել կամ պարզապես խնդրել հետեւեք ձեր առողջությանը, մի հասցրեք խնդիր այն գագաթնակետին, որպեսզի այլևս լուծում չունենա կամ շատ խնդիրների բերի։ Ավելի լավ է նախորոք ստուգվել, նախորոք գնալ, հանձնել անալիզները, հատկապես եթե հիմա բժշկական կենտրոն վահանաձև գեղձի ստուգումը այդքան կարևոր գեղձի ստուգումը բացարձակապես անվճար է, այս շաբաթ ունենք նաև ակցիա 5000-ական դրամ ընդամենը այդ լազերային 5000-ական դրամ դուպլեքս հետազոտություններ, էխոսրտագրությունը մենք շատ ակցիաներ ենք պատրաստել ճիշտ ասած այս շաբաթ։ Կատարվելու է դենսիտոմետրիա ուլտրաձայնային 2000 դրամով, կատարվելու է հոդերի սոնոգրաֆիկ հետազոտությունը եւ որովայնի օրգանների սոնոգրաֆիկ հետազոտությունը 3000 դրամով եւ երեխաների մոտ 4-ից 14 տարեկան ճչվակրության կղանքի ստուգումը կատարվի անվճար։ Անվճար դեպի 50-80-50, եթե ինչ-որ բան չհիշեցիք, ցանոթացեք ակցիաների։ Մեր էկրանին տեսնում եք թե հեռախոսահամարը եւ թե հասցեն։ Հիշեցնեմ, որ մեր հյուրերին իմ ապրիշկական կենտրոնի կարդիոլոգ Դիանե Արզումանովան եւ էնդոկրինոլոգ Աստղիկ Կարապետյանը շնորհակալ ենք ձեզ զրույցի համար։ Մեզ մոտ գովազդ է, գնացինք։ Երկրորդ անգամ հիշենք մեր գործընկերոջը։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ իրականացվում են բազմապիսի բժշկական հետազոտություններ։ Ուշադրություն։ Կենտրոնում գործելու է աննախադեպ ակցիա՝ անոթների դուպլեքս հետազոտությունը, թվային մամոգրաֆիկ հետազոտությունը յուրաքանչյուրը 5000-ական դրամով, իսկ վանաձև գեղձի եւ ճիճվակրության հետազոտությունը կատարվում են անվճար։ Կանանց գարնանային տոների առիթով ակցիան կգործի մինչև ապրիլի 7-ը։ Դելտա Կլինիկի հասցեն է Հալաբյան 9 կոտորակ 7 հեռախոսամարը 500-560, կարելի է զանգել եւ հերթագրվել գնալուց առաջ, չէ՞։ Եթերը շարունակում է իհարկե Սերգեյ ջան նոր վադեգատոմսնի ժողովրդական խորհուրդներ։ Ժողովուրդը երբեք չի սխալվում, ասում են։ Այս հատվածում մենք ձեզ տալիս ենք ժողովրդական խորհուրդներ, բայց այս անգամ այդ խորհուրդները ճապոնական ուղղվածություն ունեն, ինչպես եւ ինչու կմանդրամասնի Մարիամ Վահանյանը բարեզես տիպիվային։ Բարև ձեզ։ Ճապոնական իմաստությունը վերել ենք հայկական ժողովրդական խորհուրդներ։
Նրանք երբ որ առավոտյան վեր են գնում, հենց անմիջապես խմում են 4 բաժակ ջուր։ Ընդ որում յուրաքանչյուր բաժակը պետք է լինի 200 գրամ, այսինքն այսքան։ Երբ այսինքն 800 1 լիտրից մի քիչ պակաս 200 գրամ պակաս։ Եվ իհարկե այն խմելուց հետո պետք է անցնի 45 րոպե, որ նոր նրանք խմեն թե սուրճ կամ ինչ սնունդ որ պետք է օգտագործեն։ Չէ, եթե արթնանում են ժամը 8-ին կամ եթե արթնանում են ժամը 12-ին, ուրեմն 12-ից 45 պետք է իրենք նոր ընդունեն առաջին սնունդը։ Այնպես որ 45 րոպե հետո ընդունում են առաջին սնունդը եւ ընդ որում առաջին սնունդը ընդունելուց հետո 2 ժամ ընդհանրապես ջուր չեն խմում։ 2 ժամից հետո նոր կարելի է կամ սնունդ օգտագործել, կամ ջուր օգտագործել, եւ ընդ որում իրենք սնունդը օգտագործելուց 2 ժամ առաջ են նոր ջուր խմում, սննդի ժամանակ ջուր չեն խմում, կամ սնունդ ընդունելու ժամանակ իրենք օգտագործում են կամ տաք ջուր, թեյի տեսքով, կամ կանաչ թեյ։ Ընդ որում նպաստում է, որ եթե իրենք ուտում են յուղոտ սնունդ, եթե խմեն սառը ջուր, ապա այն թույլ չի տա, այն յուղերը կուտակում է իրար, սառեցնում է, մարսման պրոցեսը ավելի դժվարացնում է և ստացվում է այն, որ յուղը գնում է մաշկի տակ, կուտակում ճարպի տեսքով, իսկ եթե իրենք օգտագործում են տաք վիճակում, թեյ կամ տաք ջուր, ապա այդ դեպքում յուղը լուծվում է, նյութափոխանակությունը ավելի ակտիվանում, մարսման պրոցեսը ավելի լավանում։ Այնպես որ պետք է խմել, այսինքն 4 բաժակ ջուր։ Շատ հաճախ սկզբում չես կարողանում այս 4 բաժակը խմել, իհարկե այդ դեպքում խորհուրդ է տալիս, իրենք խորհուրդ են տալիս, որ խմել սկզբից մի 5 օրը 1 բաժակ, հետո աստիճանաբար դարձնել բաժակ ուտես, հետո աստիճանաբար, աստիճանաբար նույնիսկ այսինքն մինչև գալիս է պահ, որ արդեն օրգանիզմը ինքը պահանջ է զգում, արդեն 4 արդեն սովորություն է դառնում նաև, եւ ի վերջո այդ 4 բաժակը խմելուց հետո ջուրը ամբողջ կես ժամ, մի ժամ չի մնում ստամոքսում, այն ընդամենը 5-10 րոպե հետո դուրս է գալիս ստամոքսից, եւ իհարկե այդ ժամանակ ներծծվում ամբողջ անոթների մեջ, չէ՞ որ բացատրում են իրենք այսպես, որ եթե մարդը սնունդ է օգտագործել նախորդ օրը, ապա նրա արյունը խտանում է եւ ջրի պահանջ է զգում, որ արյունը ավելի նոսրանա, նյութափոխանակությունը ակտիվանա, արյան շրջանառությունը լավանա, իսկ եթե մենք առավոտյան ջուր չենք խմում, այլ օգտագործում ենք սուրճ կամ թեյ, բոլորս գիտենք, որ կոֆեինը ինքը եւ սուրճի մեջ կա եւ թեյի, ապա այն մեր օրգանիզմից էլ ավելի միզամուխ է համարվում, տանում է օրգանիզմից ջուրը եւ մեր մոտ ստացվում է ավելի խիտ արյուն, իսկ ավելի խիտ արյունը բերում է խոլեստերինի բարձրացման, ավելի խիտ արյունը բերում է սրտանոթային տրակտի խնդիրների, խիտ արյունը բերում է աղեստամոսային տրակտի նույնպես խնդիրների, փորկապություն է առաջանում, նյութափոխանակությունը, իսկ դրանից ելնելով թույները, քիմիկատները, ծանր մետաղները, այն սնունդը, որը մենք օգտագործել ենք, հեշտությամբ չի գնում մեր օրգանիզմից դուրս, իսկ բոլորս գիտենք, եթե օրգանիզմը այդ օրը չի ազատվի, չի ձերբազատվի ընդունած նախորդ օրվա սննդից, ապա այն, եթե փորկապություն է առաջանում, տալիս է արդեն լուրջ խնդիրներ նաև մեր լյարդի համար։ Դրա համար էլ չեմ ասում, որ արյունը խտանում է, խոլեստերինը բարձրանում է, սրտանոթային տրակտը շատանում է, առաջանում է ճարպակալում, որը բերում է շատ ավելի ուրիշ հիվանդությունների, ինֆարկտ, ինսուլտի։ Դրա համար սկսում ենք ջրից։ Ջուրը հակացուցում չունի, հակացուցումը միայն այն է, որ այսինքն ոչ թե դա հակացուցում, այլ ուղղակի ավելի շատ է միզարտադրություն առաջանում, միայն սա արդեն հակացուցում չի, հակառակը արդեն օգտակար է, մեր երիկամները մաքրվում են, մեր երիկամներում չի լինում ավազներ եւ քարեր, այնպես որ մեր միսասերական օրգանները նորմալ աշխատում են։ Շնորհակալություն։ Ու քանի որ ասում են, եթե ցանկացած գործողություն 21 օր անընդմեջ կատարեն, կդառնա սովորություն, դուք էլ այսօրվանից սկսած 21 օր անընդմեջ ձեր օրը սկսեք 1 բաժակ, գոնե 1 բաժակ ջրով, եւ այդուհետ կտեսնեք, թե ինչպես առանց այդ ջրի չեք կարողանա ասել բարի հույս։ We'll be right back.
Ահա է վերադարձանք եւ երիտե եւ նորից վերադառնանք թատրոնին։ Հայկական թատրոնն առաջացել է մեր թվարկությունից առաջ առաջին հազարամյակում Գիսանե Եվանայիտ Աստվածուհիների նվիրված ծիսակատարություններից։ Հույն պատմաբան Պլուտարքոսի վկայությամբ մեր թվարկությունից առաջ 69 թվականին Տիգրան Մեծ արքան պատմական Հայաստանի հարավային մայրաքաղաք Տիգրանակերտում կառուցել է հայկական առաջին թատրոնը, որտեղ ներկայացումներ էին բեմադրվում։ Հայկական թատրոնի եւս մի քանի մեծերի կանդրադառնանք մեր գործընկերների պատրաստած տեսանյութի օգնությամբ հայ թատրոնի մեծերը։ Բա, տեսեք հլը ոնց են կանդրադառնում, հա։ Հայ մշակույթի պատմության մեջ կան անուններ, որոնց մասին պետք է ավելի հաճախ խոսել, պատմել ու նրանց գործի պատմությունը փոխանցել բոլոր հաջորդ սերունդներին։ Պետրոս Ադամյան Հայ թատրոնի առաջատարն ու ամենախոշորվող բերգակը։ Գալաթիայի Սուրբ Փրկիչ Կաթոլիկ եկեղեցու դպրոցի ուսումը թեպետ հիմնավոր էր, բայց ոչ բավարար հետաքրքրասեր տղայի համար, եւ շուտով մասնավոր դասերի շնորհիվ հարազատ դարձան նաեւ լատիներենը, իտալերենը եւ ֆրանսերենը։ Իսկ արդեն 16 տարեկանում արդեն կողմնորոշված էր ուր է գնալու եւ առաջին անգամ հայտնվեց բեմում երկբարանոց մի դերով։ Ինչ իմանար, որ տարիներ հետո նույն թատրոնի գլխավոր դերասաններ լինելու։ Նաին հայ դերասաններից էր, որը խաղաց նաև ֆրանսերենով՝ Վիլյամ Շեքսպիրի Համլետ եւ Օթելո։ Իդեպ Համլետի դերակատարումը հայ թատրոնի պատմության մեջ առաջին անգամ էր եւ դարձավ Ադամյանի գլուխ գործոցը։ Դրանից հետո էր, որ ռուսական ու ոչ միայն ռուսական մամուլը Ադամյանին համեմատում էին դերասաններ Թոմազո Սալվինիի եւ Էրնեստո Ռոսիի հետ։ Մեծագույն դերասանի վերջին բեմելը 1889 թվականին էր Կոստանդնուպոլսում, հենց այնտեղ էլ նա մահացավ անբուժելի հիվանդությունից՝ նյութական ծանր կացության մեջ։ Կոստանդնուպոլսի Շիշլի հայկական գերեզմանատունը Պետրոս Ադամյանի վերջին հանգրվանն էր։ Այսօր Ադամյանի անունով է կոչվում Թբիլիսիի հայկական թատրոնը, նաև Հալեպում գործող Ադամյան թատերախումբը։ Մերոպե Գանթարջյան, Սիրանույր։ Բեմն ամենաբարձրագույն սրբավայրն է։ Թատրոնը չի սիրում կեղծիքն ու ծուլությունը։ Թատրոնը կպահանջի համառ պայքար, տոկունություն եւ ամենակարևորը համբերություն։ Թատրոնը պահանջում է քրտնաջան աշխատանք, դիմանալ սովին եւ դժվարին պայմաններին։ Հզոր խառնված կան միջականություն ու անկեղծություն։ Հենց այդպես են բնութագրում նրան, ով իր անվամբ բնութագրում է հայ թատրոնի պատմության մի ողջ շրջան։ 1857 թվականի մայիսի 25-ին ծնվեց նա, ով տարիներ հետո պետք է հայկական թատրոնը նոր հարթակ բարձրացներ։ 16 տարեկանում Ստամբուլի Մաղաքյանի թատրոն, ապա Ստամբուլի Վարդովյանի թատրոն, թրքալեզու եւ հայալեզու դերերով։ Իսկ ռուս-թուրքական պատերազմից հետո արդեն Թիֆլիսի թատերախումբ։ Նրան հոտնկայս սապահարում էին ոչ միայն Թիֆլիսի ու Բաքվի հայկական թատրոններում, այլև Նախիջևանի, Շուշիի, Մոսկվայի, Սանկտպետերբուրգի, Ռումինիայի, Բուլղարիայի, Հունաստանի, Եգիպտոսի թատրոններում։ 65 տարվա ընթացքում նա խաղացել է ավելի քան 300 դեր, այդպիսով հայ եւ համաշխարհային թատրոնի պատմության մեջ հավերժանալով որպես կին, որը գերազանց կերպով մարմնավորել է նույնիսկ Համլետին։ Տաղանդներ կան, որոնց համար երևակայությունը շոշափելի իրականություն է։ Այդպես էր Սիրանույշը։ Սիրանույշին գիտեն, ովքեր տեսան։ Տեսան նրան եւ ես։ Եվ միակ հնարավոր բացատրությունը նրա արվեստի մասին ըստիս մի երկյուղած լռություն է։ Վահրամ Փափազյան 20-րդ դարի խոշորագույն ողբերգակ դերասանը։ Սկզբում Գատը գյուղի քոլեջ, հետո Վենետիկի Մուրադ Ռաֆայելյան վարժարան եւ ապա Միլանի Գեղարվեստի ակադեմիա։ Բեմական առաջին փորձն էլ Փարիզում էր իտալական շրջիկ թատերախմբում, Բաքվի ու Թիֆլիսի հայկական թատրոններում։ Բեմերը, որտեղ նա խաղացել է, դերերը, որոնք նա կերտել է, անցնում են մի քանի տասնյակը, սակայն խորհրդային միության լավագույն Շեքսպիրյան դերասանի թատերական վերջին կանգառը Երևանը պիտի լիներ՝ Գաբրիել Սունդուկյանի անվան թատրոնը։ Իմ տեսած այն մեծատաղանդ արտիստներից է Վահրամ Փափազյանը, որին բեմի վրա տեսնելով զգում ես եւ խորապես համոզվում, որ իրոք աշխարհի հնագույն թատերական կուլտուրա ունեցող ժողովուրդներից է հայ ժողովուրդը։ Հրաչյա Ներսիսյան, հայ թատրոնի եւ կինոյի հանճարը։ Ազգը երբեմն խախտում է բնական կանոնը։ Անհրաժեշտ պահին, ինչ որ մի կետում խտացնում է սեփական արյունը, բևեռացնում հոգու ուժերը ու ծնում մեկին, որի պորտն այդպես էլ չի կտրվում ոչ մայր հողից եւ ոչ էլ մայր ժողովրդից։ Եվ ծնունդ էլ հենց այդ,
դերասան մի հրաչ անունով։ Դերասան մի, որ իր ցեղին ոտքի կանգնեցրեց, ազնվականացրեց։ Կոստանդնուպոլսի ֆրանսիական Սեն Բարբ քոլեջի, ամերիկյան Ռոբերտ քոլեջի եւ հայկական Եսայան վարժարանի աշակերտ Հրաչյա Ներսիսյանը շատ երիտասարդ էր, երբ որոշեց նվիրվել թատրոնին։ Իսկ արդեն 24 տարեկանում Մկրտիջ Ջանանի ղեկավարած Կոստանդնուպոլսի հայ դրամատիկ թատերախմբի դերասանն էր։ Տասնյակից ավելի դերեր ու բեմեր թողնելով իր թիկունքում 1922 թվականին կանգ առավ Հայաստանում, դառնալով առաջին պետական թատրոնի Աժմյան Սունդուկյանի սյուներից մեկը։ Անտոնիո, Համլետ, Խլեստյակով, Մեկ Գրեգոր, Պեպո, Ռուստամ, Համբո, Էլիզբարով, Ներսես Աղբար, Պախտասար Աղբար, Օթելո, Լիրարքա, Աթանես։ Ինչ էլ նա խաղար, լավագույնն էր դառնում, քանզի նա ոչ թե խաղում էր, այլ ապրում իր հերոսների կյանքով, հասկանում, սիրում, ընդունում եւ մերժում իր կերպավորած մարդկանց։ Ներսիսյանի տաղանդը նման է դիցաբանական ոսկե թռչունին, որը չնայած այրվում ու մոխրանում է, սակայն միշտ վերածնվում է սեփական մոխրից։ Նա մեծ արտիստ էր։ Այս ու այսպիսի մի տասնյակ անուններ, որոնք 19-րդ դարի 70-ից 80-ական թվականներին մեծ բարձունքների հասցրին հայ թատերական արվեստը. Գևորգ Չմշկյան, Հովանես Աբելյան, Ցոլակ Ամերիկյան, Ավետ Ավետյան, Ժան Էլոյան, Արուս Ոսկանյան, Սուրեն Քոչարյան։ Երեք հատ ինչ են ունենում։ Հա, աղջիկ, գոբեր մյուր, դետա։ Ինամ Կրչյան, Գևորգ Զաքարյան, Արավոտ Շանթուն։ Թատրոնը իհարկե դա այն միակ արվեստներից է, որ կարելի է գնալ դել միայն այսօր եւ հենց այս պահին, իսկ այն մնացյալը լռություն, ինչպես ասեմ, մեծ Համլետը, այո։ Գովաստ մեր եթերում։ Թատրոնի միջազգային օրվա արթիվ հետաքրքիր եւ մեզ համար պատվաբեր մշակութային նորությունների ցանկը շարունակում է Անահիտ Կիրակոսյան։ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը մարտի 28-ին համերգով հանդես է գալու Գերմանիայում, դարի ամենահեղինակավոր մշակութային նախագիծը համարվող Էլբֆիլհարմոնիայի մեծ դահլիճում։ Երեկոյի ընթացքում հնչելու են Արամ Խաչատրյանի երկրորդ զանգերով սիմֆոնիան եւ Էդուարդ Հայրապետյանի Թավջութակի 4-րդ կոնցերտը, մենակատար Նարեկ Հախնազարյան։ Շատ ուրախ ենք մենք այդ լուրի համար։ Հայրապետյանի Թավջութակի Եվրոպան կարող է ծանոթանալ մեր մշակույթի հետ։ Հայրապետյանի Թավջութակի 4-րդ կոնցերտը համաշխարհային պրեմիերա է։ Կոմպոզիտորն այն գրել է 2017 թվականին Նարեկ Հախնազարյանի համար, այսինքն հատուկ նրա համար գրված, կարծում եմ մեծ տոն է բոլորիս համար, որ աշխարհում ներկայանալու ենք նման։ Այո, մենք, այո։ Բրիտանիայի Թագուհու տարեդարձին ցանկանում ես գնալ, Սերգեյ ջան։ Ոչ, կան մարդիկ, որոնք մեծ հաճիկով կգան Բրիտանիայի Թագուհու տարեդարձին, որ կարող են մասնակցել։ Ես ընկերներ եմ, ես ընկերներ չեմ։ Կարող են մասնակցել բոլոր ցանկացողները, դեռևս պարզ չէ, թե թագավորական ընտանիքից բացի Ելիզավետա II-ից ելով ներկա գտնվի միջոցառմանը։ Սերգեյ, ինչպես առանձնապես զահլաչկա, առանձնապես նորմալ։ Անգլիայի Թագուհի Ելիզավետա II-ի 92-ամյակի արթիվ BBC-ի կազմակերպած տոնական համերգի տոմսերը ազատ վաճառքի են դրվել։ Դրանց արժեքը սկսվում է 32 ֆունտից։ Այդ ինչքան դրամ է այսօր։ Չգիտեմ, Արայա, կոպեկներ, կարա գնանք, այդ ինչ դրա եղած, ինչ համ։ Քինգի, Շեգի, Քայլի Մինոգի, Քերեի Դեվիդի, Սեր Թոմ Ջոնսի եւ Հահից Լեյթ Ուիշ Բլեք Մամբազոյի մասնակցությամբ համերգը տեղի կունենա ապրիլի 21-ին Լոնդոնի Ռոյալ Ալբերտ Հոլ։ Հրաժեշտից առաջ կարծում եմ կարելի է մի հատ լավ երաժշտվել, այսպես ասած, երաժշտություն մեր եթերում, սիրելիներս։ Իսկ մինչ այդ, հարգելի հեռուստատողներ, ես ուզում եմ հիշեցնել, որ ներբեռնելով Arm TVS բջջային հավելվածը, դուք կարող եք HD որակով դիտել մեր հաղորդումը, եթե չհասցրեցիք այն դիտել, ինչպես նաև նախորդ 3 օրվա ցանկացած հաղորդում։ Ներբեռնեք եւ դիտեք ձեր սիրելի հաղորդումը ցանկացած ժամի, ցանկացած վայրում։ Մենք այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ձեզ թողնում ենք հաճելի երաժշտություն։ Ներբեռնեք եւ տեսեք ձեր սիրելի հաղորդավարներին այսօր Անահիտ Կիրակոսյանն եւ Սերգեյ Դալլանն անպայման հանդիպենք ձեզ։